սիրելի եղբայրները քույրեր ինչ հարցակում ասես եղավ։ Շատ ներողություն եմ խնդրում, հիմա ամեն ինչ կազմակերպենք, փորձեր ենք անում, հեռախոսը փչացավ, ուրիշ հեռախոս դրեցինք, կամերան չէր աշխատում, հիմա ինչ ասես անում ենք, որ կարողանանք բանանենք։ Չգիտեմ, եթե լսվում ա, փորձեք ինձ ասեք, որ եթե լսվում ա, ամեն ինչ նորմալ ա, որ մենք կարողանանք շարունակենք ու եկեք տարածենք, հավատալով, որ ամեն բան նորմալ կլինի։ Կներեք, ուշացման համար ինչ հարցակում ասես կա, ուրեմն լավ ծառայություն ա երևի, որ ինչ հարցակում ասես կա։ Բարքես ձեր։ Ամեն ինչ նորմալ ա, խնդրում եմ գրեք անպայման, կոմենտների մեջ գրեք։ Եկեք տարածենք, ժողովուրդ ջան, ներողություն եմ խնդրում ես ուշ միանալու համար, ովքեր որ ուշ են միացել, ասեմ ձեզ, որ հեռախոսը փչացավ, սկսեց ձայնը չաշխատել, ուրիշ հեռախոս փոխեցինք, փորձարկումներ արեցինք, մի խոսքով հիմա ոնց որ թե նորմալ։ Հավատում եմ, որ նորմալ պետք է լինի։ Եթե ձայնը պատկերը լավա, դուք կոմենտների մեջ գրեք, ես տեսնեմ, որ սկսենք ծառայությունը։ Ստեր, ողջունում եմ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնելով օրհնի ձեզ, եկեք տարածենք, շատ հարցակումներից հետո միացանք, հիմա հավատում եմ, դուք ինձ տեսնում եք, նույնիսկ ես ինձ չեմ տեսնում, որտեղ հեռախոսը փչացավ ու մի խոսքով վատ բաներ սկսեց լինել, հազիվ կարողացանք ինչ-որ ձևով դասավորենք, եկեք տարածենք ու հետո կսկսենք արդեն։ Հարկ Հիսուսին։ Հալելույա, մեր երկնային Աստված, ողջ փառքը քեզ, Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար, Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք, որ քո ողորմությունով կարողանում ենք անենք ամեն ինչ, Տեր իմ Աստված։ Մենք փառք ենք տալիս ամեն մեկ հնարավորության համար, Տեր, որ քո ուժով ու զորությունով կարողանում ենք հաղթարել ամեն դժվարություն, Տեր։ Բարքես մեր Աստված։ Շնորհակալ ենք այս հրաշալի երեկոյի համար, այսքան հարցակումներից հետո, Տեր իմ Աստված, հավատում ենք, որ Տեր քո շնորհքով կարողանանք հրաշքներ ու նշաններ տեսնել, Տեր իմ Աստված, Հիսուսի անունով։ Ամեն բան դու գիտես,
Ինչ եղել է դեր, ինչ ես չգիտեմ, որ գալու է դեր, սիրտս պատրաստի, ոտքերը զորացրու, գրակի միջով գրկումը տանցկացրու, միայն ձերքդ որ պարզես, երեսդ փայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես, միայն ձերքդ որ պարզես, երեսդ փայլեցնես, կզորանամ ես, կզորանամ ես։ Բարքես Տեր Աստված, բավական է, որ ձերքդ պարզես Տեր, կզորանանք մենք Տեր, քո հոգման կարիք ունենք Տեր Աստված, քո զորության կարիք ունենք ամեն մեկս Տեր, օրհնիր այս երեկոն, օրհնիր քույրերիս ու եղբայրներիս Տեր իմ Աստված, ամենուրեք, ուր որ նրանք գտնվում են Տեր, ամեն առիթի համար քեզ փառք ենք տալիս Տեր, որ հնարավորություն ունենք քեզ պաշտելու, երկրպագելու, քո զորությունը ճաշակելու, քո սերն ու քաղցրությունը վայելելու իմ Աստված, փառքն ու պատիվը քեզ Տեր, փառք ես Տեր, ամենակարող Աստված, դու զորավոր ես, դու պարահեղ ես Տեր, շնորհակալ ենք, աղոթում ենք, օրհնում ենք, թող փառահեղ ձևով այսօր անցնի իմ Աստված, այդքան արձակումից հետո թող սատանան ուղղակի պարտված լինի Հիսուսի զորավոր անունով։ Տեր իմ Աստված, օրհնիր ամեն մեկին, ովքեր որ միանում են մեզ Տեր, թող որ Տեր իմ Աստված այսօր այնքան փառավոր անցնի, այնքան լավ բաներ տեղի ունենա Տեր, մորանանք էն ինչ որ եղավ Տեր իմ Աստված, Հիսուսի զորավոր անունով։ Փառք ես Տեր, փառք ես մեր Աստված, փառք ես մեր Աստված։ Ու հալելույա, ես կխնդրեմ սիրելի եղբայրներ ու քույրեր, արձագանքեք, որ ես տեսնեմ, արդյոք ամեն բան նորմալ է թե չէ, որ իմանանք ձայնը, պատկերը, ամեն ինչ նորմալ է ձեր մոտ։ Խնդրում եմ, մեկնաբանությունների տեղում գրեք, եթե ամեն բան նորմալ է։ Ես իմոտ չեմ կարողանում տեսնեմ, ձեր կոմենտարաններն էլ չեմ կարողանում տեսնեմ, չգիտեմ լսվում է թե չէ, մենք ուղի եթերում ենք թե չէ, ճիշտ ասած չեմ կարողանում տեսնեմ, բացարձակ չեմ տեսնում, չգիտեմ ուղի եթերում ենք թե չեմ ենք, շատ հետաքրքիր է, ձեր կոմենտարաները չեմ կարողանում տեսնեմ ես, ոչ մի ձևով չեմ կարողանում, որ իմանամ ոնց ենք շարունակում, հիմա ոնց հա, ժողովուրդ ջան, խնդրեմ գրեք, հա, ոնց որ թե ես գտա, արդեն ամեն բան նորմալ է, ամեն բան լավ է, գրեք, ամեն բան նորմալ է, փառք Աստծուն, փառք Աստծուն, վերջի վերջո, վերջի վերջո, կատարվեց, փառք ես Տեր, փառք ես մեր Աստված, շնորհակալ ենք, շատ լավ է, շատ լավ է, Փառք Տիրոջ, եկեք աղոթք անենք սիրելիներ ու սկսենք մեր ծառայությունը Հիսուսի անունով, չարը պարտված է։
ինչքան ուզում է պատեպատտա, մեկը չի կարողանա հաղթի։ Մենք հզոր եկեղեցին ենք, որ դժոխքի դռները երբեք մեզ չեն հաղթի։ Հիսուսի անունով, սիրելի ժողովուրդ ջան, թող Աստված օրհնի ձեզ։ Եկեք ևս մեկ անգամ երկրպագենք տիրոջը, վերցնենք մի երաշալի երգ, ու հետո դրանից հետո արդեն կշարունակենք, կասնենք խոսքի մասին, հետո արդեն աղոտ կանենք միասին։ Աստված օրհնի շատ հրաշքներ ու նշաններ ենք լսում ես ծառայության միջոցով։ Հենց դրա համար էլ ես հավատում եմ, հենց դրա համար է, որ ես հենց հարձակումներ ա լինում։ Սա նույնիսկ այս հարձակումներն են նշան, որ սատանան չի հավանել այս ծառայությունը, ու գլուխը պատին ա տվել։ Մենք շարունակելու ենք այս ծառայությունը ամեն չորեքշաբթի, հավատում եմ գնալով կզարգացնենք։ Ես էլ շատ փորձառու չեմ այս ամեն ինչի մեջ, բայց գիտեմ, որ Աստու խոսքն եմ կատարում, ինչքան էլ հարձակում լինի, այն որ ասում ա, փափուկ սիրտ ենք ունենալու, բայց պինդ ճակատ ենք ունենալու։ Ամեն, Փառք Տիրոջը, հալելույա, օրհնում եմ ձեզ սիրելիներ, օրհնված ծառայություն ենք ունենալու։ Փառք ես Տեր Աստված, Փառք ես Տեր Աստված, հալելույա, ամեն, ամեն։ Ո Հիսուս, փառք ենք տալիս քեզ, ամեն։ Հալելույա, ողջ փառքը քեզ, քո գործերը հրաշալի են, քո անունը մեծ է Տեր իմ Աստված, ամեն անունից առավել Տեր իմ Աստված, հալելույա։ Ինչ մեծ ու հրաշալի է քո գործերը Տեր, փառքով տերեցված երկիրը, արդար ու ճշմարիտ է ուղիները քո, Սուրբ Թագավոր, ով չի վախենա և չի փառաբանի քեզ, միայն դու ես ու, ողջ ազգերը քոն արվեն քո առջև, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Սուրբ ես, Սուրբ ես, միայն դու ես ու, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Սուրբ ես, Սուրբ ես, միայն դու ես ու, ողջ ազգերը խոն արվեն քո առջև, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Սուրբ ես, Սուրբ ես, միայն դու ես ու, Սուրբ ես, Սուրբ ես, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Տեր Հիսուս, միայն դու ես ու, Փառք ես ամենակարող Աստված, մենք գալիս ենք քո Սուրբ գահի առջև, քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, հրճակում ենք օրհնված ծառայություն Տեր իմ Աստված։ Տեր, քո երեսն ենք մենք խնդրում, այցելիր, այցելիր զորացրու Տեր Աստված, այցելիր, թող ամեն բան խաղաղվի, ամեն բան հանդարտվի Տեր իմ Աստված, մեր սրտերը հանդարտեն Տեր։ Մենք գիտենք, որ չարը չեր ուզում ես ծառայությունը տեղի ունենա, բայց մենք համոզված ենք, որ քո փառքով այնպիսի հրաշալի ծառայություն ենք ունենալու Տեր,
որ իրապես փառավորվելու է քո Սուրբ անունը, եւ մենք էլ ուրախանալու ենք այն հրաշքներով ու նշաններով, որ դու պատրաստել ես հենց այսօրվա համար, Տեր իմ Աստված։ Օրդում եմ քույր եղբայրներին ամեն մեկին, ուր որ նրանք գտնվում են, աշխարհի տարբեր վայրերում, Ռուսաստանում, Հայաստանում, Ամերիկայում, ուր որ նրանք կան, Հայաստանում ու մեր հայրենիքում, Տեր իմ Աստված, մենք օրդնում ենք Հիսուս Քրիստոսի անունով, ողջ փառքը, պատիվը միայն ու միայն քոնն է, Տեր իմ Աստված։ Հալելույա, ողջ փառքը քեզ, Տեր, ողջ փառքը քեզ, Տեր, հալելույա։ Օրհնված է քո Սուրբ անունը, Տեր Աստված։ Տեր չկա քեզ նման, Տեր չկա քեզ նման Աստված, Տեր իմ Աստված, դու ես միակը, հրաշալի Աստված ես, Տեր։ Հիսուս, հալելույա, հալելույա։ Ու փառք ես, փառք ես, Տեր։ Չկա մեկը քեզպես, Տեր, չկա մեկը քեզպես, եկեք երկրպագենք Տիրոջը, Տեր, չկա մեկը քեզպես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, Հիսուս, սիրում եմ քեզ, Տեր չկա մեկը քեզպես, Տեր չկա մեկը քեզպես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, Հիսուս, սիրում եմ քեզ, Տեր չկա մեկը քեզպես, Տեր չկա մեկը քեզպես, ես իմ սիրտը քեզ եմ տալիս, Տեր չկա մեկը քեզպես, Փառք ես մեր Աստված, Հիսուսի անունով, երկրպագում ենք քեզ ու օրհնում ենք Սուրբ անունդ, Տեր, գոհանում ենք քեզանից, Տեր, քո կատարած գործի համար 2000 տարի առաջ, Տեր, խաչի վրա, Տեր, դու մահացար մեզ համար, որպեսզի մենք ապրենք, Տեր, հարություն առար, որ հարությանը զորությամբ լցված գնանք առջև, Տեր իմ Աստված, չնայելով որևէ հանգամանքի, որովհետև հանգամանքները չեն կարող մեզ ծնկի բերել, մենք հաղթող ենք մեզ զորացնող Հիսուս Քրիստոսով, Հիսուս Քրիստոս, Տեր Աստված, դու խաչվեցիր մեզ համար, որ մենք խաչը չբարձրանանք, Տեր Աստված, դու մահացար, որ մենք ապրենք, Տեր, եւ մեզ տվեցիր կյանք եւ ավելի, իմ Աստված, փառք ես, փառք ես, ամենակարող Տեր Աստված, ամենակարող Աստված, որ չնահանջեցիր, ինչքան էլ սատանան ուզեց կանգնեցնել քեզ, բայց դու չնահանջեցիր ու գնացիր առաջ, Տեր, գնացիր ու հաղթանակ տարար եւ ասեցիր կատարվեցավ, այսօր եւս մենք, Տեր, շատ փորձություններով անցած գնում ենք առաջ ու ասում ենք, Տեր, փառք ես, որ դու մեզ նորից ու նորից ուժ ես տալիս գնալու առաջ, չնայելով ոչ մի հանգամանքի, ինչքան էլ սատանան ուզի կանգնեցնել մեզ, բայց մենք պինդ ճակատով, փափուկ սրտով քո հանդեպ, բայց պինդ ճակատով սատանայի հանդեպ գնում ենք առաջ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ողջ փառքը, պատիվը միայն ու միայն քոնն է, ամենակարող Աստված, հալելույա, գոհանում ենք քեզանից ամեն ինչի համար, ամեն, հավատում եմ, որ ամեն բան նորմալ է, սիրելի եղբայրներ ու քույրեր, եթե լսում եք, կարող եք գրել, որ ամեն ինչ նորմալ է, ինչ ենք հաճախ ստուգում, որովհետև այստեղ նորմալ չէր, ինտերնետի հետ կապված խնդիր կա Լիբանանում, ասեմ, ովքեր որ նոր են միացել, հեռախոսը սփչացավ,
փորձեցինք ուրիշ հեռախոսով կապի մեջ մտնենք, հիմա ես ոչ էլ տեսնում եմ ինձ, պարզապես դուք եք ինձ տեսնում, հավատում եմ, որ ամեն բան պետք է նորմալ լինի, տեխնիկական ոչ մի խնդիր պիտի չլինի, ու մենք կշարունակենք մեր ծառայությունը։ Սիրելիներ, ասեմ ովքեր որ նոր են միանում, մենք ամեն չորեքշաբթի ունենում ենք online ծառայություններ ու աղոթքներ ու խնդրանքներ, որ դուք գրում եք, մենք բոլորը հավաքագրում ենք Excel-ով, հիմա արդեն զգացինք, որ տետրերի մեջ չենք կարողանում գրենք, սկսեցինք Excel-ի մեջ համակարգել, գրել, պարզապես ձեզ մի բան եմ խնդրում, հայտարարում եմ, որ բոլորդ լսեք, եթե հնարավոր է, անպայման գրեք հայատար, եթե հայատար չեք գնում, գոնե անգլերեն տարերով գրեք, բայց ես գիտեմ, որ շատերը Ռուսաստանում մեր եղբայրները ու քույրերը ռուսական տարերով հայերենն են գրում, ռուսերեն տարերով հայերեն են գրում, շատ խնդրում եմ, եթե ռուսերեն տարերով եք գրում, գոնե ռուսերեն գրեք բոլորը, ասենք աղոթեք այս ինչ մարդու համար ինչ որ խնդիր ունի, ռուսերեն գրեք ավելի լավ, որ գոնե մեր ծառայողները Google Translate-ով թարգմանեն, որովհետև եթե ռուսերեն տարերով հայերեն եք գրում, բացարձակ անհասկանալի բան է ստացվում, շատ եմ խնդրում, ուրեմն խնդրում եմ այս ձև գրեք, տարիք, այսինքն առաջինը անուն ազգանուն, տարիքը ու տվյալ մարդու կարիքը, ասենք ինչ որ խնդիր ունի, առողջական խնդիր ունի կամ ուրիշ խնդիր ունի, անպայման գրեք կարիքն էլ կողքը, տարիքի կողքը, որովհետև շատ կարևոր է, երբեմն նույն անուն ազգանուններն են լինում, տարիքից ես հասկանում, որ այդ նույն մարդու մասին չի խոսքը, այնպես որ կխնդրեմ անպայման, սիրելի եղբայրներ ու քույրեր, այս ձեր կարգ ու կանոնով եթե շարժվենք, շատ ավելի դյուրին կլինի, հեշտ կլինի մեր ծառայողների համար ու ծառայողները կփոխանցեն, անպայման կհամակարգեն, մեր թիմը կաղոթի ձեր համար, ու ես հենց սկսեցի այս ուղիղ եթերները, շատ վկայություններ ստացա ու դա մղեց ինձ, որ երբեք չկանգնեմ, հենց այսօր էլ ամեն վարկյան խոչընդոտ կար, որ դադարեցնենք ու գրեմ, որ հարգելի պատճառներով չեն կարողանում ծառայությունը շարունակել, բայց հավատում եմ, որ հիմա ամեն ինչ նորմալ է ու մենք կշարունակենք ծառայությունը, ունեմ հրաշալի խոսք Աստծուց ստացած, որ ուզեմ փոխանցեմ ձեզ, հետո նաև մենք կաղոթենք կարիքների համար։ Ասեմ նաև մի բան, մինչև որ կանցնեմ խոսքին, YouTube-ին կբաց հարթակ է, կարող է մտնեն այլազգ մարդիկ, որոնք որ հայ չեն ու դուք շատ լավ գիտեք, մենք այդքան էլ բարեհամբույր հարևաններ չունենք, անցած անգամ հայոյանքները աչքից դիմաց էին գալիս, խնդրում եմ դուք էլ մի տրվեք դրանց, ոչ էլ մի բան արեք, աղոթքի մեջ եղեք, Տեր ասում է օրհնեցեք ձեզանից ողներին, աղոթեք ձեր թշնամիների համար, այնպես որ մենք այդպես սկսենք մեր ծառայությունը ու հավատում եմ, որ շատ հզոր ընթացք ենք մենք ունենալու, մինչև որ վերջում արդեն կաղոթենք ձեզ համար, փառք Տիրոջը։ Սիրելիներ, դուք եթե նկատել եք, մենք ավելի խորն ենք գնում կիրակնօրյա ծառայություններից հետո, ընդհանրապես մեր կիրակնօրյա ծառայություններին քարոզում ենք որևէ խոսք ու հետո ավելի խորն ենք գնում, վերցնում ենք Աստծո հնարավորություն, ոնց որ Հիսուսներ աշակերտներին քարոզում, առակներով խոսում ու հետո գալիս էր առակները բացում էր, ավելի խորն էր մտնում, ավելի խորն էր բացատրում նրանց ու ասում էր, որ ձեզ տրված Աստծո արքայության խորհուրդները գիտենալ, այն ումա տրված Աստծո արքայության խորհուրդները գիտենալ, ովքեր որ ծարավուն են, ովքեր որ սոված են Աստծո խոսքի հանդեպ, հիմա ես գիտեմ, որ մեր այն բանակը, որ հիմա միացել է ուղիղ եթերով, հենց Աստծո խոսքի հանդեպ սովածներն ու ծարավներն են, դա բացասական իմաստով չեմ ասում, այլ դրական իմաստով եմ ասում, ու Հիսուս Քրիստոսը համարվում է կենթանի հացը, կյանքի հացը, այնպես որ սիրելիներ, մենք այդ հացն ենք ուտում, ասում ճաշակեցեք եւ տեսեք, որ ես քաղցր եմ, ու մենք ճաշակում ենք Տիրոջը խոսքի միջոցով, փառաբանության, երկրպագության միջոցով, իրար հետ հաղորդակցության միջոցով ենք ճաշակում Տիրոջ քաղցրությունը, երբեմն մենք կարողա գնանք եկեղեցում, քարոզի ժամանակ Աստված կարողա խոսա, մենք չզգանք, ամենավերջում մի եղբայր, մի քույր ձեռք դնի ու աղոթի մեր համար, ու մենք զգանք ոնց Աստված այդ պահին մեզ կպնում ու Աստված բժշկում, Աստված զորացնում, այնպես որ սիրելիներ, մի սահմանափակիք բացարձակ, մի ասեք, որ ես գնացի եկեղեցի, օրինակ չօրհնվեցի, ինչ որ մի բան սխալ էր կատարվում ինձ հետ եւ այլ եւ այլն, կարող դու ուշադիր չես եղել, կարող դու այդ պահին տրամադրված չես եղել, Աստված ուզեցել է քեզ կպնի, բայց չի կարողացել, որովհետև դու ես փակ եղել, խիստ ա եղել քո սիրտը, բայց արդեն վերջում զգում ես, որ
բացվելա քո սիրտը, զգում ես, որ արդեն ամեն ինչ հնարավոր է, ու մի եղբոր, մի քրոջ աղոթքի միջոցով դու լինես օրհնված։ Ամեն։ Շատ կարևոր են մեր կիրակրյա ծառայությունները, ու եթե դուք որևէ երկրում ունեք եկեղեցի, մոտիկ լինի թե հեռու, անպայման խնդրում եմ ձեզ, գնացեք, մասնակցեք պաշտամունքներին, մի թողեք բաց այդ պաշտամունքները, դրանք պատվաստանյութի, դրական պատվաստանյութի նման են, որ երբ որ դու ընդունում ես, չգիտես որ օրվա համար, որ մի հիվանդության համար ես ընդունում, որ մի հարցակումն է քո կյանքում գալու, հիմա չասեք թե պատվաստանյութ եմ քարոզում, ես ինքս կողմեմ աստվածային բժշկությանը, կողմեմ նաև մեզ, որովհետև բժիշկները նույնպես մեզ համար օրհնություն են, կողմեմ դրան, բայց եւ այնպես ինչ որ աստվածային է, ինչ որ մենք առաջնորդում ենք Աստծուց, ես դրան եմ կողմ, բայց սա խոսում է որպես հոգևոր պատվաստանյութի մասին, որ խոսքը լսում ենք, չգիտենք որ օրը պետք կգամ ես, հետո ասում ես լավ էր այն օրը, որ ես խոսքը լսած չլինեի, հիմա հարցակումի մեջ ընկած կլինի, բայց հիմա հարցակմանը դեմ կկանգնեմ ու ես հաղթող կկոչվեմ Հիսուսի զորավորանալով, եւ բոլորս ես հավատում եմ, որ ասում ենք ամեն, ամեն։ Այսօրվա խոսքը, որ Աստված դրել է իմ սրտում, որը յուրահատուկ ձևով այն ծառայության շարունակությունն է, որ Աստված սրտից դրեց, ու YouTube-ում կա այդ ծառայությունը, ովքեր որ չեն տեսել այս կոչ կանեմ, թե կուզ ես ծառայությունից հետո կամ վաղվա մեջ մտեք անպայման նայեք, որովհետև Աստված յուրատուկ ձևով խոսեց հետս, որ ասեց, որ գնա իմ ժողովրդին, ասա, որ տնից հեռացնեն, տնից հանիր այդ քարոզներ, ու հետո այսօրվա ծառայությունը յուրատուկ է լինելու, այդ նույնը չի լինելու, այսինքն այդ նույնը, երբ որ լսես ու ընդհանուր պատկերը գա, ոնց որ այդ puzzle-ը, հա, ընդհանուր պատկերը սենց կստանանք մենք, եթե դուք լսեք նաև այդ ծառայությունը, եթե չեք լսել, անպայման լսեք։ Իսկ այսօրվա ծառայության ուղերձի վերնագիրն է, սա, ինչ սնունդ ես դու ստանում, ինչով ես դու սնվում, ինչ սնունդ ես դու ստանում։ Գիտեք, մեր կյանքում մենք աղբի հետ կապված խնդիրներ ենք ունենում, երբ որ աղբը կուտակվում է մեր տներում, ֆիզիկական աղբի մասին է խոսքը, մենք ինչ ենք անում, դուրս ենք անում այդ աղբը մեր տնից, բայց նաև կա մի տեսակ աղբ, որը որ հոգևոր աղբ է, որը նույնպես մենք դուրս պետք է հանենք մեր ներսից, չէ որ մենք Սուրբ Հոգու տաճար ենք, ու շատ անգամ մեր մեջ չգիտես որտեղից աղբեր է կուտակվում, լինի լուրեր լսելուց, տարբեր տեղերից եւ այլ եւ այլն, հետո մենք չենք հասկանում մեր տրամադրությունը որտեղից ընկավ, մենք ինչի ենք այս վիճակում, չոր տարբեր վատ իրավիճակներում են գտնվում, ու չենք իմանում որ դա եղել է սնունդից, ոնց որ ֆիզիկապես մարդիկ չէ սննդային թունավորում են ստանում, նույնպես մենք էլ կարող ենք հոգեորապես թունավորվենք, չհասկանանք որտեղից թունավորվեցինք, դրա համար Աստված ուզում է իր ժողովրդին ասի ուշադիր լինեն սննդի մեջ, հոգևոր սնունդի մեջ ուշադիր պետք է մենք լինենք, իմանանք որտեղից ենք սնվում, իմանանք այդ սնունդի աղբյուրը, եթե դու չգիտես որտեղից ես սնվում, ավելովա դու չսնվես այդ սնունդից, որովհետև չես իմանա ոնց մտավ սխալ ուսմունքը, սխալ խարոշտությունը, սխալ ինչ-որ մեկի տրամադրությունը քո մեջ, ու դու չիմանաս թե ինչից եղավ այդ քո ձախողումը, ինչից եղավ քո անկումը, ինչից եղավ քո տրամադրության անկումը, ու դու չիմանաս, օրինակ ես անցյալ անգամ պատմեցի, որ մարդիկ կան սխալ ուսմունքների պատճառով այդպես էլ բժշկություն չեն ստանում, գերբնական բժշկություն չեն ստանում, ասում են որ Աստված հիմա չի բժշկում, դատարել է այդ բժշկությունները եւ այլն եւ այլն, շատ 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 աղավաղված ուսմունքներ կան, ու մենք շատ անգամ կենտրոնանում ենք մեր ֆիզիկական սննդի վրա, ուզում ենք մաքուր լինի մեր սնունդը եւ այլն եւ այլն, բայց մենք չենք մտածում որ մեր շունչն էլ կարիք ունի սնունդի, մենք չենք մտածում որ մեր հոգին էլ կարիք ունի սնունդի, չէ որ մենք հոգի շունչ մարմին ենք, մարդ արարածը ինքը նույնպես երրորդություն է, ոնց որ մեր Տեր Աստված է երրորդություն, մենք հոգի շունչ մարմին ենք, մենք կարիք ունենք որ մեր մարմինը սնվի, մենք կարիք ունենք որ մեր շունչը սնվի, մենք կարիք ունենք որ մեր հոգին նույնպես սնվի, որովհետև դու եթե քեզ շատ վատ զգաս մի պահ ու մտածես որ քո ֆիզիկական սնունդից է, շատ հնարավոր է որ լինի քո հոգևորից, կարող է լինի քո սնունդի շնչավոր սնունդից, այնպիսի անեկդոտներ ես լսել, այնպիսի հայանքներ ես լսել եւ այլ եւ այլն, որ արդեն ծարաբերնվել է այստեղ քո շունչը, քո միտքը, կամքը, զգացմունքը կեղտոտել են ներսդ, ու դու չես էլ հասկացել որ այն սննդից է եղել, այն սննդային թունավորումն է ստացել, որը որ եղել է մի օր առաջ, կես օր առաջ, մի ժամ առաջ, դրա համար շատ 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 ուշադրություն մենք պետք է դարձնենք մեր հոգևոր սննդին, թե որտեղից ենք սնվում, ինչ սնունդ ենք մենք ստանում, հենց այսօր էլ այդ վերնագիրը, որ Աստուծո ես ստացել են,
Ինչ սնունդ եք դուք ստանում, ինչով եք սնվում, հալելույա, ողջ փառքը Տիրոջը, կարող է լինի կեղտոտ սնունդ, ոնց ենք մենք թունավորվում, չէ, իսկ ֆիզիկապես կեղտոտ կարող է լինի, լավ լվացված չլինի, այդ ձևերը մենք հոգևորապես, շնչավորապես կարող է թունավորվենք, լավ լվացված չլինի, ասու խոսքով համեմված չլինի եւ այլ եւ այլ, ու մենք հանդարձ հանդիպենք այդ խոչընդոտներին ու չգիտենք, որ այդ սնունդից է տեղի ունեցել։ Արքել կա, անավատություն կա, կարող է կարոզի մի ժամանակ մի հատ նենց խոսք ա եղել, որ դու ասես դե լավ դե, օրինակ այսպիսի մի բան կարա լինի։ Հնդ մարդը խոսի շատ իր տկարություններից, որ սենց ոնց որ ժողովող իմաստուննա խոսում, չէ՞, Սողոմոննա խոսում, որ սկզբում կարծում ես տրամադրությունը տնկնում ա, բայց մինչև վերջ պետք ա դու լսես, որ հետո ասում ա ուն այն ամեն ինչ ուն այն եւ այլ եւ այլն, ու հետո տեսնում ենք, որ կարող ա հիասթափվենք, եթե մենակ կենտրոնանանք այդ ամեն ինչի վրա։ Դրա համար սիրելիներ, մենք շատ ուշադիր պետք ա լսենք Աստու խոսքը, հենց Աստուց ինչ խոսք ա գալի, ինչ անարատ խոսք ա գալի տվյալ պահին, չկենտրոնանանք քարոզիչի վրա, նրա թուլության վրա, այսինքն կարող ա ինքը ասի, ես էս թուլությունը ունեմ, դու մտքիդ մեջ ասես, որ դե ինքը որ էս թուլություն ունի, ես ուրեմն պարծենամ իմ թուլությունով։ Պողոս Առաքյանն էլ ասում, պարծենում եմ իմ թուլությունով, բայց հետո չի մնում այդ խոսքի վրա, որ ինքը հետո ասում, որ ամեն բան կարող եմ, ես էլ կարող եմ, այն էլ կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Այսինքն թուլությունը այդ պահի տակ, պահի ազդեցության տակ կամ անկումը եւ այլն բոլորի կյանքում հնարավոր է։ Բայց եթե այնպես մենք չենք մնում այդ անկման ազդեցության տակ, մենք փոփոխություն ենք ունենում, մենք ճեղքումներ ենք ունենում, դրա համար շատ կարևոր է այդ պահին, որ դու տեսնում ես սնունդը սխալ ձևով է գալիս, օրինակ մենք ելնում ա, չէ, ժամանակ առ ժամանակ, որ թեկուզ լավ բանով ենք սնվում, բայց այդ պահին այդ բանը մեր վրա չի գալիս, մեր ստամոքսների վրա չի գալիս, դրա համար այդ խոսքի կարիքը դու չունես, դու ուրիշ խոսքի կարիք ունես, կարող ա դու շոյելու կարիք չունես, դու հանդիմանության կարիք ունես եւ այլն եւ այլն, դու պետք ա իմանաս տվյալ պահին դու ինչի կարիք ունես, ինչ սնունդի կարիք ունես, գնաս այդ սնունդից վերցնես, սնվես այդ սնունդով, որ ամեն բան լավը լինի քո համար, քո հոգևորը բարձրանա, դու զգաս, որ դու աճում ես, զորանում ես, լցվում ես Աստծով, ոչ թե ականջ շոյելու ինչ-որ քարոզներ լսես կամ ինչ-որ բան լսես, փնտրտուքի մեջ լինես, գիտեք, ասենց հետաքրքիր օրինակ բերեմ, ինչ էլ դու ռեստորանում ուտես, ինչ էլ դու ռեստորանում ուտես, 100% իմացի, 100% իմացի, տան կերակուրը ուրիշ է, որովհետև դու ինքդ գիտես ինչ ես ստանում, որտեղից ես ստանում, որտեղից ես գնել, գիտես այդ պտուղը, կամ ասենք գնացել ես քո ձեռքով ես ցանել, հնձել, բերել ես տուն ու այդ պտուղից ես սնվում, դրա համար ինչքան էլ սիրելի եղբայրներ ու քույրեր, կարող է մարդիկ կան ինձ ընդհանրապես չեն ճանաչում ու ինտերնետով են ինձ ճանաչում, ես ձեզ մի հատ այնքան հետաքրքիր բան կասեմ, ձեր եկեղեցիները, որտեղ որ հիմա մարդիկ կան եկեղեցի չունեն, իրանց մասին չի խոսքը, օտարության մեջ են, եկեղեցի չկա, կամ ինչ-որ ուրիշ ազգի եկեղեցիներ են, որոնք որ լեզու, ասենք կարող է լեզու չեք հասկանում եւ այլ եւ այլ, բայց եթե ունեք եկեղեցի, դուք ունեք հովի, իմացեք ամենաօրհնված սնունդը, որ դուք կարող ստանաք ձեր հովի վիննա, ոչ ասենք իմ անունը կտամ Սևակ Բարսեղյան, հերրից լսես կամ հիմա մտել ես, ես ինչի համար եմ անում, որ աստուարքայությունը տարածվի, աստուարքայությունը տարածվի, դու ամենաշատը, չեմ ասում ռեստորան չգնաս, չեմ ասում ուրիշ տեղի չսնվես, բայց եւ այնպես ամենակարևոր բանը, որ դու սնունդ ստանաս հենց կովի միջոցով, հենց քո եկեղեցու մեջ, որովհետեւ քո հովիվը շատ լավ ավելի գիտի, այնքան մարդիկ կան ինձ դիմում են ու ես զգում եմ, որ այդ խնդրանքով, որ իրենք ինձ դիմել են, քույրերը, եղբայրները, ես դեմ չեմ, բոլորին աշխատում եմ պատասխանեմ թեկուզ ուշացումով, անհնար է բոլորին անմիջապես պատասխանել, որտեղ հազարավոր նամակներ եք ստանում, բայց սիրելիներ, ամենալավը, որ ձեր հարցին, ձեր խնդրին պատասխան կտա ձեր հովիվն է, ձեր հովիվն է, առաջին երկին մեր հովիվն է, հովիվների հովիվն է, մեծատառով գրված հովիվն է, Տերերի Տեր ու Արքաների Արքա Հիսուս Քրիստոսն է, դրանում բացարձակ հարց չկա, բայց եւ այնպես, եթե մենք մարդկային կարիք ունենք, մենք իրար մեջ ենք կանգնում, որպես օժանդակում ենք իրար, մենք կարիք ունենք մարդկությանը, որովհետև մեկս մյուսիս փոփում ենք, մեկս մյուսիս ամոքում ենք, այսինքն կարող մխիթարության որդիներ լինենք իրար համար, ոնց որ Բարնաբասը մխիթարության որդիեր Աստծո ժողովրդի համար, այնպես էլ մեզանից շատերը կարող են Բարնաբասներ, ճակերտներով Բարնաբասներ լինել իրար համար, բայց իմացեք, ամենալավը ձեր մարդկային, ձեր եկեղեցական, ձեր տեղական հովիվը կլինի ձեզ համար,
հավատացեք, ինքը ձեր ամեն խնդիրները գիտի, ինքը ավելի շատ է ձեզ համար աղոթել, քան թե ցանկացած դրսի օգնի։ Ես չեմ էլ իջեցնում նորից բալանսի մեջ, հավասարակշռության մեջ, հասկացեք այդ ամեն ինչը։ Չեմ իջեցնում այդ դերը, որ մենք նույնպես կարող ենք հերվից հեռու իրար քաջալերենք, հրաշքներ ու նշաններ իրար հետ վայելենք, բայց եւ այնպես խնդրում եմ, դուք մի ուզեք, որ պարտադիր դրսի կերակուր ուտեք, հովիվի կերակուրից չեք բավարարվում, կարող այդ մի կերակուրը դու ուտես, այդ մի վիտամինը մենակ վերցնես ու սնվես դրանով, դա քեզ ավելի օգուտ տա, քան թե այն բոլոր վիտամինների կոմպլեքսը, որ ընդունես դրսից ու այդպես էլ չկարողանաս մարսես։ Ես հավատում եմ, որ ես փոխաբերական իմաստն էլ դուք հասկանաք, ինչի մասին է խոսքը։ Փարքեստեր, եկեք միասին մի հատ տեղ բացենք Աստվածաշնչից, կարդանք առաջի կորինթացիս 1-7 համարները։ Եթե Աստվածաշունչ չունեք, անպայման ես ասում եմ, որ ունեցեք, ձեռք բերեք, թեկուզ դեռ օնլայն տարբերակով հեռախոսի մեջ, բայց երբեք այդ օնլայն տարբերակը, հեռախոսային տարբերակը սրան չի փոխարինում, սիրելիներ։ Ես ինչ եմ անում, սա յուրատուկ ձևով ուզում եմ ձեզ ցույց տամ, ինչի եմ ցույց տալիս, որ դուք քաջալերվեք, որովհետև այստեղ սնունդն է։ Ես այս գույները, որ նշել եմ, հատուկ սնունդի համար եմ նշել, օրինակ դու ասենք կարողա ինչ որ վիտամինի կարիք ունենաս, սրանք վիտամինների են, ոնց որ բաժանելի ես։ Վերցրել եմ, որ ես վիտամինները քաղեմ, ինքը մի անգամ խոսում Աստվածաշունչի մեջ, ես երկու անգամ եմ լսում, որովհետև օրինակ կանաչով նշած տեղերը բժշկության հետ կապված է, եթե դու բժշկության հետ կապված խնդիր ունես, դու կարաս բացես կանաչ տեղերը, որ նշել ես բժշկության հետ կապված, բոլորը կարդաս, հավատքը բարձրանա, բժշկվես, օրինակ ասենք մյուս տեղերը սրտիտ կպած տեղերն է, ասենք կապույտով նշում են վարտապետական տեղերը, օրինակ այստեղ, օրինակ տեսեք, ասենք բժշկության մասին սատանայից բոլոր հարվածներին Հիսուս Քրիստոսը բժշկեց։ Ոնոք վերցնում եմ, այդ տեղն եմ կարդում, դիվարության տեղերն եմ կարդում, որ մարդիկ դիվարված էին, ոնց էին բժշկում, ասենք այստեղ գրված է, որ օրինակ մի մարդ կար դևերով լցված ու տերը կպավ եւ նրան բժշկեց, կամ մարդիկ կան չեն հավատում Սուրբ Երրորդությանը, ես օրինակ այդ տեղերը, վարդապետական տեղերը վերցնում եմ եւ կապույտով նշում եմ, որ որևէ մի խորամանկ աղանդավոր կամ ինչ որ մեկը ինձ չկարողանա խապի, կամ որևէ մի հավատացյալ, որ ինքը չգիտի, ասի միամտորեն, ու ես հանկարծ ճշմարտություն որպես որակ եմ իր ասած խոսքը ու շեղեմ չիմանալով, որովհետև սիրելիներ, շատ կարևոր է սննդը լինի այնպես, որ հստակ իմանանք ինչ վիտամիններ կա մեջը, որովհետև եթե դու սննդը չգիտես ինչա, ինչ կա իր մեջ, ուտես կարող ես շատ ուտես ու շատ վնաս լինի քեզ համար։ Դրա համար ես ասում եմ, Աստվածաշունչ ունեցեք ու անպայման բացեք ու կերեք, կարդացեք Աստծո խոսքը, դա ամենահզոր սննդն է, դա ամենալուրջ քարոզիչն ասեմ, դա ամենալուրջ բժշկության ծառայողն է, ամենանը բոլոր պարգևների զորավոր է, երբ որ դու Աստվածաշունչն ես բացում ու Աստվածաշունչն ես կարդում ու Աստծո անարատ խոսքն ես կոմերսան գալու։ Հալելույա։ Եկեք կարդանք առաջի Կորինթացիս 10:1-7 համարները։ Չեմ կամենում եղբայրներ, որ չգիտենաք, թե մեր հայրերն ամենն էլ ամպիտակն էին և ամենը ծովի միջով անցան, և ամենը Մովսեսով մկրտվեցին, ամպում և ծովում, ու շատի երեք, տես ասում ապ, բոլորը նույն տեղով, նույն ճանապարհը կտրեցին, նույն ամպով մկրտվեցին, նույն ծովի մեջով անցան, նույն ամպի տակն էին ավելի ճիշտ, և ամենը Մովսեսով մկրտվեցան և ամպում և ծովում։ Իսկ միասին մկրտության ընթացք էին անցնում, ընկղմված էին, Աստծուն էին հետապնդում ու գնում էին առաջ, Աստված գնում էր առջևից, նրանք գնում էին Աստծո հետևից, և բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան։ Շատ կարևոր մի հրաշալի բան աստեղ գրված, որ բոլորը նույն հոգևոր կերակուրը կերան։ Ինչքան հրաշալի ու կարևոր տեղ ասա, որ երբ որ Աստծո ժողովուրդը միևնույն կերակուրից է սնվում, ինքը լինում առողջ, ինքը լինում զորավոր, ինքը լինում կայուն, իր իմունիտետը նորմալ վիճակում է լինում, այսինքն միևնույն տեղից սնվելը, որն է մեր միևնույն աղբյուրը, ես չեմ խոսում, որ մեկը կարոզիչի լսենք, դա լինի միևնույն, միևնույնը դա Աստծո անարատ կերակուրն է, որը հիմնված Աստվածաշնչի վրա, ու մենք չենք ուզում դեգերենք ու թափառենք ուրիշ եկեղեցիներ, որովհետև շատ ընդունված օրինակ մեր Ձավոր Արևելքում, հենց այստեղ մեր տարածքում, ովքեր որ արևմտահայեն, ինձ կհասկանան շատ լավ, որ ասում են, գնանք այսինչ եկեղեցիներ, գնանք այնինչ եկեղեցիներ, ու շաբաթվա մեջ կարող է 2-3 եկեղեցի այցելեն, որ ընդունեն,
որ ընդունեն, ու իրանք կերակուրի հետ կապված էլ էս բնավորությունները, իրանք համով մարդիկ են ընդհանրապես, ու համով կերակուրներ էլ են անում, ու ասենք, որ գնում ես հյուրասիրում են, ասում են, հլը միակ սրանից փորձի, ու դու որ ասում ես, գիտես ինչ, սիրելի եղբայր կամ քույր, ես ուշտ եմ, ասում եմ, մի հատ համին գոնե նայի, մի հատ համին նայի, առանց հացի կերգոնե մի հատ համին նայի, ու անպայման զորում են, ասենք, ստիպում են, որ դու անպայման ուտես, ու այդ բնավորությունը իրանք նաև ունեն եկեղեցիների հետ կապված, օրինակ կարող է գնան 7 եկեղեցին ման գան, ստեղից օգտվեն, դեղից օգնվեն ու չհասկանան, որ այդ սնունդները, որ իրանք վերցնում են, անընդհատ վերցնում են, գիրանում են, չաղանում են դրանով, այսինքն, ու այդ սնունդը իրանց վրա ավելի վատ անդրադառնում, քան թե որ, ասենք, մի պարզ կերակուր ուտեն, քան թե որ, ասենք, մի պարզ մածուն ուտեն, մեր հայերի սինված, հա, մենք պարզ մածուն կարող ուտենք, մեզ ավելի օգուտեր, քան թե ինչ-որ տենց խորով արծքի հավաք, չգիտեմ ինչ տարբեր ինչ-որ կերակուրներ ու հետո մեր վրա լավ չգա։ Շատ ժամանակ ես տիրոջից այդ հայտությունն ունեցա, որ Աստծո եկեղեցին չէ, որ հարսիա նման, չէ, հարսի հետ է համեմատում, որ Փեսան էլ հոգևորապես Հիսուս Քրիստոսն է, պատկերացրեք դու, ես չեմ խոսում ֆիզիկականի մասին, որովհետև եթե մեր մեջ կան մարդիկ լսարանում, ընդհանրապես աշխարհում մեր եղբայրների քույրերի մեջ, որ գիրացած են, դա օրհնություն չի, ես ոչ ծաղրանքով, ոչ ինչ-որ ակնարկներ եմ անում եւ այլն, բայց դա ինչ է լինի, ես էլ ունեմ, ասենք, իմ մարմնի վրա որոշ ավելորդ քաշ, ասենց ասեմ, որ երբ որ բժշկին տեսնում են պրոբլեմները, ասում է, քո ավելորդ քաշից է, ինչի համար, որտեղ է սնունդը, մենք որ վերցնում ենք, անընդհատ վերցնում ենք, կարող է դաժե չմարսենք, չընդունենք, չմարսենք, ու մեր մարմնի վրա լավի փոխարեն վատ ձևով ազդի։ Ու ինքան կարևոր է, սիրելի եղբայրներ, մեր մարսողությունը, իսկ որն է դա, մարսողությունը որն է, այդ միևնույն կերակուրից սնվեցինք, միևնույն կերակուրը կերանք, բայց մեզ պետք է նաև մարսել, որն է մարսելը, որ մենք կարողանանք ինչ-որ ընդունել ենք, նաև մեզից դուրս անենք, ոնց որ ֆիզիկապես չէ, մենք կերակուրը ուտում ենք, խոսում ենք տնից հանի, դու տնից հանում ես այդ կերակուրը հետո ի վիճ, վերջում աղտա դառնում ինքը, չէ, աղպա դառնում, ու մեր մարմնից դուրս է գալիս էտի, դու պատկերացրեք, դու կանընդհատ ընդունում եք հոգևոր կերակուրը ու ձեր ներսից դուրս չի գալիս, դա ճաճանում է ձեր ներսում, ձեր մեջ արդեն սրտխառնոց առաջանում, շատ մարդիկ կարող են մտնել ու ասեն, «Վայ, ես քարոզը չեմ կարողանում լսել, աստվածաշունչ չեմ կարող», որտեղ արդեն այնքան է դուք ընդունել ու չեք տվել, ու ձեր մեջ ճաճացել է, ասել ասում է, «Ամենը նույն կերակուրից կերան եւ ամենքն էլ նույն հոգևոր խմելիքը խմեցին»։ Սա նույնպես շատ կարևոր է, որ մեր խմելիքը, հոգևոր խմելիքը նույնը լինի, այն հոգևոր անարատ խմելիքը լինի, Աստծուց տրված այն խմելիքը լինի, որովհետև այն հոգևոր վեմից էին խմում, որտեղից էին խմում, Աստծու վեմից, ժայռից, Հիսուս Քրիստոսից, որ գնում էր նրանց հետ, եւ այն վեմն էր Քրիստոսը։ Այսինքն մեն ուտելիքն ու խմելիքը գալիս է Հիսուս Քրիստոսից, երբ որ չի գալիս Հիսուս Քրիստոսից, այդ ուտելիքը արդեն ապականացու է, դա պետք է թափել, դա արդեն աղպա, դրա հետ ընդհանրապես գործ չունենք, բայց Աստված նրանցից շատերին չհավանեց, տեսեք, նույն ուտելիքն էին ուտում, բայց չհավանեց, ուրիշ ձև էին իրանք ընդունում այդ ուտելիքը, կարող ուրիշ ձևով մեկնաբանեին, ասեին լավ սնունդ չի, եւ այլ, ապստամբություն էին բարձրացնում, հինգ տակարանը, որ դուք կարդաք, կտեսնեք դուք, շատերին չհավանեց, որովհետև անապատում փռված ընկան։ Եվ սրանք մեզ օրինակի համար եղան, որ մենք չար բաների ցանկացող չլինենք, ինչպես նրանք ցանկացան։ Եվ կրապաշտ մի լինեք, ինչպես նրանցից ոմանք, ինչպես գրված է, թե ժողովուրդը նստեց ուտելու եւ խմելու եւ վեր կացան, որ խաղան։ Սիրելիներ, ասում եմ, կրապաշտ մի եղեք, Տեր ասում է, որ կուրքի հետևից չգնանք, մենք այդ պղծության հետևից չգնանք, ու այնքան կարևոր բան է, որ ասում է, նստան կերան եւ խմեցին եւ երկացան խաղալու, խաղալը ստեղ ուրիշ նշանակություն ունի, պարս խաղալու մասին չի խոսքը, իրանք պարում էին, հարբում էին, շնություն, պորնոկություն էին անում, եւ Աստված ստեղ շատ է, ուղղակի իր սիրտը տրտմում է, որ իր ժողովուրդը այդքան սնունդ ստանալուց հետո, այդքան հրաշքներ ու նշաններ տեսնելուց հետո, ի վերջո գնացին ու պորնկացան, կուրքեր չինեցին ու սկսեցին հետևել կուրքերին։ Ու մեզանից շատերը հոգևորապես կասես, հիմա մենք 5 տակարան ենք խոսում, բայց մեզանից շատերը հնարավոր է հենց նոր կտակարանի փոխաբերական իմաստով մենք կուրքեր, ֆիզիկապես քարերի կուրքեր չունենանք, բայց հնարավոր է մենք այնպիսի կրապաշտության մեջ ընկնենք, որ 5 տակարանի կրապաշտության հետ անհամեմատելի լինի։
Այնպես որ սիրելիներ, եթե հանկարծ Սուրբ Հոգին ինչ որ ուրքի հետ կապված քեզ կհանդիմանի, ես քեզ ուղղակի խնդրում եմ, սիրտդ բաց ու ընդունի, ինչն է քեզ համար թանկ, որ Աստծուց ավելի թանկ ես համարում ու Աստծուց ավելի վեր ես դնում, ինչն է քեզ խանգարում, որ դու ծառայես, ինչն է քեզ խանգարում, օրինակ, որ այն սնունդը, որ դու ստացել ես, կարողանաս փոխանցես մարդկանց, իրենց ասես, որ ինչ որ դու ընդունել ես, այն սնունդը, այն լավ սնունդը, որ կա, դու էլ քո բերանով փոխանցես նրանց, ասես, գիտեք, ես լսել եմ, ձեզ էլ պիտի փոխանցեմ։ Սամարացի կնոջ օրինակն եմ ուզում բերեմ, որ պարզապես ընդամենը իմացա, որ Հիսուսը Քրիստոսն է։ Մենք կարող մտնենք լիքը քարոզներ ու սնունդներ լսենք ու մեր ուղեղը ուռի եւ այլն ու շատ բաներ իմանանք ու չկարողանանք գոնե մի փոքր զանգված այդ ստացած սնունդից փոխանցենք ուրիշ մարդկանց։ Իսկ սամարացի կին ընդամենը մի բաներ լսել, ինքը չեր ավարտել աստվածաշնչյան դպրոց, ինքը չնստեց ինչ որ հատուկ ուսմունքներ սովորել, նա ընդամենը իմացա, որ Հիսուսը Քրիստոսն է։ Հիսուսը Քրիստոսն է, վազեց գյուղը, քարոզեց ու փրկվեցին այդ գյուղի ժողովուրդը, որովհետև իմացան, որ Քրիստոսը Հիսուսն է ու եկան Հիսուսի հետևից։ Այնպես որ սիրելիներ, դուք մի պարզ ճշմարտություն եթե իմանաք, այդ մի պարզ ճշմարտությունը, այդ մի պարզ սնունդը փոխանցեք մարդկանց, այնքան օրհնված կլինի այդ մարդիկ։ Մի մտածեք, որ ձեր փիլիսոփայություններով ծանր, ասենք աստվածաբանություն դնես սովորես, սիրելիներ, ես ինքս աստվածաբանություն սովորած եմ, ու գիտեք, աստվածաբանություն սովորած մարդկանցից, իմ հետ սովորած մարդկանցից մեծամասնությունը գնացին աշխարհ, թողեցին Աստծուն, գիտեք ինչի համար, որովհետև անընդհատ ստանում էին, իրենց գլուխ ուռացնում էին ու չէին ուզում իրենց այդ ստացածը փոխանցեին մարդկանց, ու թունավորում էր, կուտակում էր տեղի ունենում, իրենց ստամոքսը լիքը, իրենք գեր մարդկանց էին նման, չար մարդկանց էին նման, որը հիվանդությունը, ես իհարկե ֆիզիկականի մասին չեմ խոսում, հնարավոր է մեր մեջ լինեն այդպիսի մարդիկ, ոչ մի վիրավորանք չընդունեք սա, ընդհակառակը մենք կաղոթենք նույնիսկ ձեր համար, որ այդ հոգևոր գերությունը, ֆիզիկական գերությունը անցնի մեր մեջից Հիսուս Քրիստոսի անունով։ Եկեք մի տեղ էլ բացենք, առաջին Պետրոս երկրորդ գլուխ առաջինից երրորդ համարները եկեք կարդանք։ Ա Պետրոս, առաջին Պետրոս 2:1-3, արդ դեն գցելով ամեն չարությունը և ամեն խաբեությունը և կեղծավորությունները և նախանձը և ամեն չարախոսությունը, ուշադիր լսեք, նորածին երեխաների պես ցանկացեք այն բանավոր անխարտախ կաթին, որ նրանով աճեք դեպի փրկությունը, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցրե։ Սիրելիներ, իհարկե Աստվածաշնչում գրված է, որ դուք դեռ մանուկ եք և դեռ այն վիճակում եք, որ միշտ չեմ կարողանում ձեզ ուտեցնեմ, մսով չեմ կարողանում ձեզ կերակրեմ, դեռ կաթի եք, կաթի վիճակի մեջ եք, բայց ես ես խոսքը, որ կարդացի, յուրատու ձևով կպավ սրտիս, որ ասում է, կապ չունի դիմացին ով է, ինչպիսի հասուն մեկն է քրիստոնական կյանքի մեջ, հավատքի կյանքի մեջ, բայց Պետրոս ինչ է խորհուրդ տալիս, Աստված Պետրոսի միջոցով, ասում է, դեն գցելով ամեն չարություն և ամեն խաբեություն և ամեն կեղծավորությունները, նախանձը և չարախոսությունը, նորացին երեխաներին նմանվեք, նրանց պես ցանկացեք այն բանավոր անխարտախ կաթը, որ նրանով աճեք դեպի փրկությունը։ Սիրելիներ, ինչ հոգևոր մակարդակի էլ ուզում ես եղիր, եթե դու անխարդախ կաթ չձգտեցիր, լավ չի, որովհետև այդ անխարդախ կաթն է, որ քեզ պահում է, արթուն ու զարթուն են, ոնց որ մոր կաթն է պահում երեխային, աճացնում, ամենալավ բանն է, ինչով ուզում ես փոխարինել, միևնույնը չես կարողանա, այնպիսի մի կերակուր գտնես, որ փոխարինի մոր կաթին, անարատ կաթին, այնպես էլ այս կաթը, Աստծո խոսքի են անարատ կաթը երբեք ոչ մի բանով չի փոխարինում, սիրելիներ, և ասում է, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցրե, արդյոք տիրոջից լավ կերակուր գոյություն ունի, ասում է, ճաշակեցեք ինձ, տեսեք, որ ես քաղցրեմ, հետո Հիսուս Քրիստոսը վերջում, որ արդեն գնում էր դեպի խաչ, ասում էր, մինչև ինձ չուտեք, ինչ խմեք, պատկերացնում եք, փոխաբերականի իմաստով եմ ասում, իհարկե կարան հիմարները ծաղրեն, ու այս խոսքերը չիմանան, չհասկանան, ինչի մասին է խոսքը, բայց եւ այնպես այդ ժամանակ Հուդան էլ չհասկացավ, ինչի մասին է խոսքը, մենք պետք է հասկանանք,
Որպես քրիստոնյաներ, որպես Սուրբ Հոգով լցված մարդիկ, պետք է հասկանանք, որ ճաշակենք Աստծո խոսքը, Աստծո բերանից դուրս եկածը, որտեղ Տերը ասում է, ոչ միայն հացով կապրի մարդ, այլ Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Այդ դա է այն կաթը, անխարդախ, որ պետք է ճաշակենք ու տեսնենք Տերը քաղցրը։ Այսօր էլ մենք աղոթքի ժամանակ մենք կզգանք, որ Տերը քաղցրը, թե դու, սիրելի եղբայր կամ քույր, բողոքել ես գանգատես արել, որ ես երբեք տիրոջ ներկայությունը չեմ զգացել, ապա այսօրվա ծառայությունը քեզ համար է, ապա այսօրվա խոսքը քեզ համար է։ Ու եթե սիրելի եղբայրներ, քույրեր, գիտեք նման մարդկանց, ովքեր որ ասում են ընդհանրապես Աստծուն չեմ զգում, ուզում են զգացմունքներով զգան եւ այլ եւ այլ, բայց այդ տանջանի իրավիճակում են, այս խոսքը անպայման ուղարկեք այդ մարդկանց, թող իրենք լսեն, թող իրենք հասկանան ոնց է Աստծու այդ անխարդախ կաթը բխում տիրոջից, որ մենք էլ ընդունում ենք, մեր համար շատ հրաշալի բաներ ա լինում, ու մենք չենք էլ պարզապես կարող ֆիզիկապես չզգանք, բայց մենք զգանք ինչ ուժեր ենք մենք, ինչ որ զորավոր ենք, առաջ մեր հավատքը բավարար չէ այս խնդիրը ախտարելու համար։ Սիրելիներ, շատ կարևոր է, ոնց որ սպորտսմենները, մարզիկները իրենք հատուկ կերակուրներ են ուտում, իրենց համար շատ դժվար է ամեն կերակուրներից հրաժարվել, կարող են յուղից հրաժարվել, սրանից հրաժարվել, նրանից հրաժարվել, ուտել հատուկ վիտամիներով կերակուր, որ իրենց մարզիչները նշանակել են, ասել են գնացեք, այս սրանից պետք է ուտեք, եւ այս էսեսեսիս կերակուրները արգելված է։ Դուք պատկերացնում եք, սա շատ կարևոր թեմա է, սա շատ կարևոր է, մարդիկ կարող ասեն ինչ որ հրաշքներ նշանների համար ախորժակ ունենան, բայց չմտածեմ, որ այդ ամեն ինչը սնունդից է։ Սիրելիներ, նույնիսկ քաղցկեղ հիվանդությունը, որ կա, դու գիտեք, մեծամասնությունը քաղցկեղի ինչից է, սնունդից է, սննդային թունավորումից է, որ այդ սնունդ անընդհատ ուտելով, վատ սնունդ, ոչ մաքուր սնունդ ուտելու պատճառով է այդ քաղցկեղը նաև լինում, սա բժշկորեն ապացուցված փաստ է։ Այդ թունավորումները, այդ մարմնի մեջ վատ բաները գնալու պատճառով է, որ քաղցկեղը լինում է։ Նույնպես հոգևոր քաղցկեղը, որ այդ մարմնը, մենք ընդունում ենք այդ սխալ սնունդները մեր մեջ, հետո հոգևոր քաղցկեղը ալում, ու ասում ենք, ես պրոբլեմ ունեմ, ու երբ որ բժիշկը, օրինակ ասենք, հոգևոր ինչ որ առաջնորդ նշանակում է, այս բանը քիչ արա, ինքը կարող աշխի չառնի։ Բայց այնքան կարևոր է հոգևոր սնունդը, սա շատ լուրջ, շատ կարևոր թեմա է, այն որ արմատական թեմա է, քո ամեն ինչի համար։ Այսօր իրապես, եթե դու ես խոսքը լրջությամբ ընդունես, ուշադրությամբ ընդունես, ինձ մտածես, որ ինչքան թունավորումներ ես դու ունեցել, հոգևորապես, ֆիզիկապես, ամեն առումով, շնչավորապես, մեր հասարակությունը շնչավորապես թունավորված է։ Մեկը դուրս է գալիս, ինչ որ մի հիմար բանը պրոպագանդա անում, տարածում է հիմար բանը, բոլորը լցնում են այդ հիմարությունով, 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 ինչ արինում, հետո հիմարությունը են սկսում խոսել։ Երբ որ սկսում են հիմարություն խոսել, իրենց կյանքը լցվում է հիմարությունով, անեծքներով։ Ինքան կարևոր է, որ մենք օրհնություններով լցվենք, որ օրհնությունները դուրս տանք։ Մի խողովակ, երբ որ ինքը լցվում է ինչ որ կեղտոտ ջրերով, դու ինչ ես կարծում, մյուս ծայրից զուլան ջրերը դուրս գալի։ Իհարկե ոչ։ Ինչ ենք այդ ժամանակ անում, երբ որ այդ խողովակներից կեղտոտ ջուրը գալիս, մենք ֆիլտրեր ենք դնում։ Դրանից լավ ֆիլտր կա, քան Աստծո խոսք, երբ որ ամեն ինչ ֆիլտրում ես Աստծո խոսքով, չկա այդպիսի հրաշալի ֆիլտր, քան Աստծո խոսքնա, որ այդ ամեն ջրերը գալիս են, մենք նույնիսկ քարոզները, որ լսում ենք, պետքա ֆիլտրենք Աստծո խոսքով, ասում եմ, պետք չկա, որ մեկը ձեզ սովորացնի այն օծությունը, որ ձեզանում է, այդ օծությունը ձեզ կսովորացնի, այսինքն այն օծությունը Աստված դրել է, որ եթե նույնիսկ մարդիկ են խոսում, քո մեջից այդ օծությունն է ակտիվացնում քո իմացած գիտելիքները, այսինքն դու ներսում համոզված ես, որ այս մարդը ճիշտ է խոսում։ Ես շատ անգամ եմ այս հարցերը տվել հոգևոր մարդկանց, եղբայրներին ու քույրերին, որ դուք էլ ձեզ էլ եմ ուզում հարց տամ։ Արդյոք, երբ որ մեկը ինչ որ կեղծ բան է խոսում, կամ դու զգում ես, որ ինչ որ խաբեպո մեկն է, նենգ մարդ է, կամ ինչ որ աղանդավոր է, կամ ինչ որ մի բան է, որ գալիս է ինձ բաներ է խոսում, ճշմարտությունը ծռում է, դու հստակ զգում ես, կամ ինչ որ կարոնավոր է, որ հավատքից հեռացնի քեզ, դու զգում ես, որ ինքը կեղծ է, դու անկեղծ ես, անխարդախ կաթը, դու զգում ես, որ մեկն է։ Ես եղել եմ անհավատ մարդ, աթեիստ մարդ եմ եղել, շատեր են փորձել ինձ սնունդ տան, այսինքն գան ինչ-որ մի բան կարոզեն, հոգևոր սնունդ տան, բայց ես զգացել եմ, օրինակ, որ կոչվում է սուտ վկաներ, օրինակ, իրենք խոսել են, իմ հոգին անհանդարտ է եղել, ես չեմ ուզեցել իրենց նմանվեմ, ես չեմ ուզեցել այդ սնունդը ես ստանամ, ինձ հետ խոսել են նաև ուրիշ մարդիկ, որ ճշմարիտ հավատացյալներ են եղել, այնա հասկացել եմ, որ իրենք ճիշտ են ասում, բայց ինձ ձեր չի տվել։ Ես ինձ այս բառն եմ ուզում ասեմ, որ իրոք ձեր չի տվել ինձ, ու պարզապես ուզեցել եմ մեղքի կյանքով ապրեմ դրա համար, որ ձեզ նմանվեմ, ես անեմ,
ձեզ նմանվել, ասենք ձեր հավաքներին մասնակցեմ եւ այլն, սա պետք է չանես, նա պետք է չանես, էլումա պետք է ապրել, տենց եմ մտածել, այս ձևը կարճ եմ ես մտածել, սիրելիներ, այնքան կարևոր է սա, իմանանք ու մենք լսում եւ Աստված ասում է, ճաշակեք եւ տեսեք, ես քաղցր եմ, ամենալավ սնունդն եմ ձեզ համար, ինչ է լինի սիրելիներ, հավատացեք, հավատացեք, չկա այն անխարդախ, այն կաթը, երբ որ ամեն մարդկային է եւ շնչավոր է, անխարդախ կաթը սա է, Աստվածաշունչն է, ցանկացած քարոզել Աստվածաշնչի հիման վրա պետք է լինի, երբ որ շեղվում ենք մենք Աստվածաշնչյան ճշմարտություններից, դա արդեն այդ անխարդախ կաթը չի, եւ դրա համար այդ մենք որպես քարոզիչներ կարդալու, այսինքն քարոզ պատրաստելու ժամանակ վախվորած են, ես չգիտեմ շատերը ոնց, բայց մեր եկեղեցում ընդհանրապես մենք աղոթքներով ենք մոտենում, Տեր Աստված չնի որ մի ավել բառ ասեմ, կարող այդ բառը քննարկման առարկա դառնա, այդ բառը օրինակ մի քիչ առաջ օրինակ պատվաստում բառը ասեցի, ես գիտեմ մարդիկ ասեն զգաստանում են ու կարող է հետաքրքրություն առաջանա, ես ընդունում եմ թե չէ այդ պատվաստումը, սիրելիներ, դա բժշկական խնդիր է, դա հովական եկեղեցական խնդիր չի, ու դա պետքա շատ լուրջ վերաբերվել այդ ամեն ինչին, շատ լուրջ իմանալ դա պետքա թե պետք չի ամեն մարդ, ես անձնապես ուրիշ կարծիք ունեմ, ես անձնապես գերբնականին եմ հավատում, ես անձնապես հավատում եմ, որ Աստված իմունիտետ մեզ տվել է, բայց եւ այնպես դա չի կարելի մենակ այս մասը վերցնել ու վերջացավ, կարող է մարդիկ լինեն, որ իրենք իմունիտետ իրեն շատ վատա, ու արենք իրեն, ասենք կարիք ունենան վակցինայի, կարիք ունենան ինչ-որ մի վակցինայի, ես չեմ խոսում, չեմ էլ պրոպագանդա անում, ինձ լսած չլնեք, այսպես ասեմ ձեզ, բայց ես անձնապես, ես ու իմ ընտանիքը աշխատում ենք հերո չգնանք այդ ամեն ինչին, այս ներողություն, մոտիկ չգնանք, հերո մնանք, այսինքն եթե կարանք մենք մեր անձնական այդ իմունիտետով հաղթարենք այդ ամեն ինչի, ինչի համար վակցինա ընդունենք, սա իմ անձնական կարծիքն է սիրելիներ, բայց եւ այնպես ասում եմ, լիքը մարդիկ հենց վակցինայի միջոցով են փրկվել, արդեն դու չես գիտես ինչ անես, դու գիտես օրինակ ասում ես վակցինա եթե ընդունած չլինի կմեռնեի օրինակ, նման մարդիկ էլ կան, չմտնենք այս ամեն ինչի մեջ, որովհետեւ սա շատ վիճելի թեմա է, ամեն մարդ ինքը գիտի, ասենք ինքը գիտի ոնց է սնվում, հիմա եթե ես ասեմ Pepsi-ն լավ խմելիք չի, դուք ասես եղբայր, իմ համար լավ խմելիք է, դրա համար ես քեզ չեմ զորի ստիպի ասեմ, որ Pepsi-ն լավ խմելիք չի, կարող է քո համար լավ է, կարող է մյուսի համար վատ է եւ այլն եւ այլն, կարող է քո համար նարնջի կոմպոտն էլ է վատ, կարող է նարնջի քո վրա չի գալի, ցիտրուսը քո վրա չի գալի, դրա համար ամեն մարդ ամեն դեպք առանձին պետք է քննարկվի, որնա վակցինայի համար լավ, որնա վատ եւ այլն եւ այլն, որնա որի համար է սնունդը լավ, որի համար վատ, որի համար է սրսկումը լավ, որի համար է բժիշկը լավ, որի համար վատ, շատ կարեւոր է, սա շատ բազմազան է, դրա համար ամեն մարդ ինքը պետքա Սուրբ Հոգով առաջնորդի, Տեր ջան, ինչ ես ուզում իմ համար, կարող է վակցինան ընդունում ու մեռնում, բայց Տեր Աստված չի ընդունես, օրինակ եմ ասում, կարող է վակցինան չի ընդունում ու մեռնում, սա այնքան կարեւոր թեմա է, սիրելիներ, որ ամեն մարդ անձնական որոշում պետքա կայացնի, անձնական սա որոշումա, որ դու ներսից զգաս, որ Տերը քեզ առաջնորդում է այդ բանը անես թե չէ, այդպես էլ յուրատուկ սնունդը, հոգևոր սնունդը, շնչավոր սնունդը, այդ ամեն ինչը, ֆիզիկական սնունդը, միևնույն տան մեջ նույն սառնարանից բոլորը նույն ուտելիքից չեն կարողանում օգտվել, որտեղ մեկը շաքարով է հիվանդ, մեկի համար շաքարը շատ վատ է, իսկ մյուսը կարող է շաքարի պակասություն ունի, մյուսը աղի պակասություն ու մյուսը աղերի կուտակում ունի, օրինակ, դրա համար հոգևորով էլ էսի պետք է մտածենք, որ բալանսավորված եւ հավասարակշռված լինի, որ շեղում չունենան, չասենք էսինչ քարոզիչ ասած պատվաստում գնանք ընդունենք մեռնենք, կամ էսինչ քարոզիչ ասած չպատվաստան դեր չընդունենք ու մեռնենք, դրա համար սիրելիներ շատ կարեւոր է սա, հոգևոր սնունդը, դրա համար ասում եմ, ի՞նչ սնունդ եք դուք ստանում այսօրվա ուղերձի անունը, ի՞նչ սնունդ եք դուք ստանում, դուք շատ կարևոր բալանսավորված հավասարակշռված սնունդ պետք է ստանաք եւ հոգևորապես եւ ընդհանրապես, փառք մեր Տիրոջը, հալելույա, փառք ես Տեր Աստված, ես հավատում եմ, որ սիրելիներ, նույնիսկ եթե մենք սննդային թունավորում ենք ստացել, նույնիսկ եթե մենք մեր կյանքի մեջ այդ վատ սերմերն ենք ընդունել, վատ ուտելիքներն ենք ընդունել, սիրելիներ, հոգևորապես մենք կարողա, ոնց է սիստեման միացնում, որստեղ ասում են սերում են դնում, միացնում են երակներին ու սկսում է ինքը մաքրել, քո մարմինն է մաքրում եւ այլն եւ այլն, որ դու կարողանաս կազդուրվես, դու կարողանաս լավանաս, դրա համար մենք երբ որ աղոտք ենք բարձրացնում Տիրոջը, այդ ոնց որ մեզ Տերը միացնի այդ հոգևոր, երբ որ սկսում ենք նույնիսկ երկրպագել եւ այս մի քիչ հետո կսկսենք մենք երկրպագել եւ աղոտել,
այդ բաննա համակարգը միացնում ու սկսում ինքը մեզ մաքրել, եկեղեցին գնում, խոսքն է գալիս Աստծուց, Աստծո ծառայողների միջոցով, Աստվածաշունչ կարդալու միջոցով է սկսում գալ ու մենք մաքրվում ենք սիրելիներ։ Այնքան կարևոր է սա, որ անընդհատ այդ մաքրման process-ի մեջ լինենք Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ հիմա նույնպես մենք վերցնենք մի հրաշալի երգ, ես գիտեմ ձեզանից շատերը լսել են այդ երգը, ու հետաքրքիր սնունդ է, ու հենց ինքը երգը սնունդի մասին է խոսում, որ Սաղմոսից է վերցված, Տերն իմ հովիվն է, ոչ մի բանի կարիք չեմ ունենա։ Եկեք պարզապես այս երգը վերցնենք, այս երգի տակ երկրպագենք ու գիտենք, որ Տերը հենց այս երգի միջոցով սնունդ է տալիս։ Ամեն։ Հալելույա, փառք ես Տեր, փառք ես մեր Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Նա իր խոտավ է, արոտներուն է մեր, հանդարտ ջուրերում սիսկ առաջնորդ է։ Նա իր խոտավ է, արոտներուն է մեր, հանդարտ ջուրերում սիսկ առաջնորդ է։ Տերն իմ հովիվն է, հոգիս կնորոք է, իր անվանու պարկի համար նա զիսկը պահ է։ Տերն իմ հովիվն է, հոգիս կնորոք է, իր անվանու պարկի համար նա զիսկը պահ է։ Թեև մահվան շուկի ձորի մեջ մտնեմ ես, չարեն չեմ վախենա, վասեն ինձ հետ ես։ Թեև մահվան շուկի ձորի մեջ շրջեմ ես, չարեն չեմ վախենա, վասեն ինձ հետ ես։ Տեր իմ Աստված, պարզապես հրաշք է, որ դու քո կանաչ տերերին մոտ ես տանում մեզ, մեր անձերը կշտացնում ես այն անխարդախ կաթով, Տեր իմ Աստված, փառք ես իմ Աստված։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Տերն իմ հովիվն է, ես ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Նա իր խոտավ է, ոտներուն մեջ, հանդարտ ջուրերում զիսկ առաջնորդ է։ Նա իր խոտավ է, ոտներուն մեջ, հանդարտ ջուրերում զիսկ առաջնորդ է։ Ոչ մի բանի կարիք պիտի չունենամ, կարիք չունենամ։ Տեր իմ Աստված, Հիսուս, դու ես մեր միակ կարիքը, Տեր Աստված, դու ես մեր միակ սնունդը, մեր սննդի աղբյուրը, Տեր,
քո խոսքերից են մենք կշտանում, քո խոսքերն են մենք բժշկում, հենց հիմա Տեր, քո խոսքերն ա, որ հենց հիմա դուրս ա գալիս, քո ծառայի բերանից ու գնում ա ու բժշկում ա շատ մարդկանց, Տեր, Իսուս, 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 ամենակարող Տեր. Ես հենց հիմա աղոթում եմ ամեն տեսակ հիվանդությունների դեմ, ամեն տեսակ հիվանդների դեմ Իսուսի անունով բժշկություն եմ հրճակում, կապ չունի ինչ անունը, ինչ անունը կպցված, ինչ ա նշանակում, ինչքան ա հույս տրվում այդ անվան հետ կապված, այդ հիվանդության հետ կապված, կապ չունի ընդհանրապես, նշանակություն չունի, մեր տիրոջ զորավոր անունից, երբ որ դուրս ա գալիս սնունդը գնում, մաքրում ա Տեր, մենք այդ հոգևոր սիստեմաներն ենք հենց հիմա միացնում, հենց հոգևոր սիստեմաներն ենք մենք միացնում ենք հոգի շնչին մեր մարմնին Տեր իմ Աստված, ու հրճակում ենք Հիսուսի անունով կատարյալ բժշկություն, կատարյալ բժշկություն, կատարյալ բժշկություն, ինչ հիվանդություն ուզում ա լինի, պապանձվիր Տեր Իսուս Քրիստոս անվան դիմաց, ինչ անուն ուզում ես դեղիր, քաղց կեղես, շաքարախտես, տարբեր տեսակի տկարություններ ես, կուրություն, խուլություն, ստամոքսի հիվանդություններ, աղիքային հիվանդություններ, կաղեր, կույրեր, լսեք Հիսուսի զորավոր անունով նրա ճշմարիտ խոսքը և եղեք բժշկված, կույրերը կտեսնեն, կաղերը կվազեն, խուլերը կլսեն Աստծո խոսքը և կաղաղակեն, որ մենք բժշկված ենք Տերերի Տեր արքաների արքա Հիսուսի անունով, սատանա ետից գնա, ոնց որ ես ծառայության սկզբից, տեխնիկայի միջոցով, տարբեր միջոցներով ուզեցիք արգելես, որ այսօրվա ծառայությունը չիրականանա, իհեճուկս քեզ, իհեճուկս քեզ մենք դեմ ենք ու Հիսուսի անունով այնքան բժշկություններ հրաշքներ ենք հրճակում, նշաններ ենք հրճակում մեր եղբայրների ու քույրերի կյանքում, որ Տեր Աստված այսօրվանը յուրահատուկ լինի, սատանա ետից գնա Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, դու մեր ոտքերի տակ ես, դու պարտված ես Հիսուս Քրիստոսը 2000 տարի առաջ Գողգոթյան խաչի վրա խայտառակեց քեզ պարտության մատներով, ու այսօր իմ եղբայրներն ու քույրերը լսելով ես խոսք Աստծուց եկած, որ ես սնունդը քեզ օգտակար ա վերցնելով, դու սա բժշկում ես, սա դեղից ու դարմանից էլ ավելի զորավոր ա, որտև Աստվածին խոսքով էր բժշկություն էր անում, եղիր բժշկված, ով հիվանդ, որ դու հիմա նայում ես իմ աչքերի մեջ, ես էլ նայում եմ քո աչքերի մեջ ու ասում եմ, եղիր բժշկված, Հիսուս Քրիստոս ամենակարող տիրոջ զորավոր փառահեղ անունով Տերը խոսքով էր բժշկում, Տերը ասում էր, որ իմ ծառաներն էլ պարգևներով լցված նույնը կանեն, ինչ որ ես արեցի, նույնիսկ ասում ա ավելին կանեն, ու հենց հիմա ինտերնետի միջոցով կապ չունի աշխարհի որ տարածքում ես դու գտնվում, հեռու ես, մոտիկ ես, այստեղ ես, այստեղ չես, եղիր բժշկված, եղիր օրհնված, թող վերևից սենց զորավոր ձևով նեց օծություն թափվի քո վրա, քո ընտանիքի վրա, որ դու զգաս ոնց Աստված հենց հիմա գործում, շատերը հենց հիմա կան, որ ինձ լսում են, իրանց ներսում կրակ ա վառվում, դու մտածում ես տակություն ունես, դու տակություն չունես, հենց հիմա Աստծո տակությունը Սուրբ Հոգու միջոցով քո ներսում անցնում, Հիսուսի զորավոր անունով բժշկում են քո ձեռքերը, մատներիցս սկսած օծությունը մտնում ա մինչև ոտքի ծայրերը, մատները, դու զգում ես Աստծո զորությունն ու օծությունը, Տեր շարժվիր, Տեր շարժվիր, Տեր այսօր թող սատանան պարտության մատնվելով մատնվի, Տեր այսօր թող, ինչպես որ այն օրը, երբ որ աշակերտները եկան, ասեցին, որ դևերը հնազանդվում են ու դու ասեցիր, տեսա սատանան կայծակի պես վայրեր ընկնում երկնքից, թող հենց այսօր եղբայրներիս, քույրերիս կյանքի մեջ, որ հիվանդության հետ կապ չունեն, պարզապես ձախորդություններ են մեկը մյուսի հետևից, անեցքներ են, Հիսուսի անունով քանդում ենք ամեն տեսակ անեցք, ամեն տեսակ կախարդություն, ինչ որ սխալ բաներ, հրճակումներ, որ դուրս են եկել, թե իրանց բերանից, թե իրենց վրա ուրիշների բերանով, Հիսուսի անունով հակառակ ենք կանգնում, օ Տերերի Տեր, արքաների արքա հպվիր, ու ես գնում եմ հենց հիմա ոնց Աստված հպնում ու հպվում բոլորիդ, հենց հիմա հպվում ծարավին, ջուր տալիս ծարավին, կերակուր տալիս սովածին, եղեք սոված Աստծո խոսքի հետ կապված, ընդունեք և տվեք ուրիշ մարդկանց, այսօրվա օծությունը, որ դուք վերցնում եք, տարեք, փոխանցեք, ձեր դրեք հիվանդների վրա, դու հիվանդ ես, բայց գնա ձեր դիր հիվանդի վրա, թող հիվանդը բժշկվի, ու դու էլ այդ ժամանակ կլինես բժշկված, միայն մի խնդրի, տվող եղեք, թող ճահիտ չդառնա ձեր մեջ, դուք եք հոգևոր չաղերը մի եղեք, որ ընդունեք, օրհնվեք, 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 եղեք օրհնություն շատ մարդկանց համար, երբ որ դուք ասում եք մեկը լինի ինձ օգնի, այդ ժամանակ դուք դարձեք Աստծո երկար ձեռք այդ մարդկանց կյանքի մեջ, դուք եղեք օգնող, երբ որ դու աղքատության մեջ ես, վերցու ցանիր Աստծուն զոհաբերին, ինչ որ մի աղքատ ընտանիքի տուր, ասա ես ինքս աղքատության մեջ եմ, բայց պետք ա տամ, որովհետև Տերը տվողին ա օրհնում, տվողին ա օրհնում, որտեղ տան ավելի երանելի ա,
քան վերցնելը, միշտ կարելի է վերցնել, բայց Հիսուս Քրիստոսը Տերը ինքը տվող Աստված էր, եկավ, տվեց իր կյանքը, սեփական կյանքը զոհեց։ Տեր Հիսուս, Տեր Հիսուս, Տեր Հիսուս, օրհնիր, օրհնիր, կպիր հենց հիմա մարդկանց, որոնք որ ուշադրությամբ լսում են քեզ, օ արքաների արքա, օ շատ մի փնտրեք վերցնել, շատ մի փնտրեք վերցնել, այլ տալ, տալ, տալ փնտրեք, տալ փնտրեք ու դուք տեսնեք ոնց է երկնային խողովակները միանում ձեր ընտանիքին, ոնց է երկնային խողովակների միջոցով սկսում հոսել օրհնությունը, ոնց է երկնային գետերը սկսում հոսել ձեր ընտանիքի մեջ, որոքում ձեր անջրդի պարտեզները, անապատ դարձած պարտեզները Տեր Հիսուսի զորավորանունով, օ փառքես, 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 օ կոտրված կյանքեր, կոտրված կյանքեր, ես լսում եմ Սուրբ Հոգուց կոտրված կյանքեր, որ հենց հիմա նորոգվում են Տեր Հիսուսի զորավոր անունով, Տեր Հիսուսի զորավոր անունով, օ, օ Հիսուս, փառքես, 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 օ հենց հիմա Տեր Հիսուսի անունով, օ, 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 փառքես, փառքես, ես հենց հիմա տեսնում եմ, որ մարդիկ գրում են, որ այո, հենց այդպես տաքությունը իր մեջ մտել է, մեկը եղբայրներից մեկն է գրում, օ, սիրելի քույրեր, եղբայրներ, խնդրում եմ գրեք, հատատ կարիքները կարակ դու գրեք ու մենք անպայմանի հիմա էլ կաղոթենք, հիմա էլ կաղոթենք, օ, հալելույա, հալելույա, օ, փառքես մեր Աստված, մեր Տեր, մեր Փրկիչ, փրկում ես դու հենց հիմա, փրկում ես դու եղբայրներիս, քույրերիս, հենց հիմա ուղարկում եմ, Արմեն Հաջյանն է գրում, 49 տարեկան որդու համար Հաջյան Արայիկ բժշկություն ազատագրում, կարծեմ կուրության հետ կապված է, երևի տենց է գրված, ո Հիսուս Քրիստոսի անունով մենք աղոթում ենք Արայիկ եղբոր համար, օրհնելով օրհնում ենք այն ինչ խնդիր, որ ունի, այդ անունը չգիտեմ ինչ այդ խնդրի, բայց որ Տեր Հիսուս Քրիստոսի անունը կպապանձեցնի Հիսուսի զորավոր անունով, դա հաստատ է և կասեմ ամեն և հալելույա, փառքես մեր Աստված Տեր, ո փառքես, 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 գրեք սիրելի եղբայրներ և քույրեր, եթե դուք չեք կարողանում գրեք YouTube-ում, դուք պետք է ունենաք կանալ, մի տնոպկա է, սխմում եք, մի կոճակ է, սխմում եք ու դուք կունենաք, ես գիտեմ Facebook-ում ավելի հեշտ է գրել, բայց Facebook-ը մեզ արգելա փակելը, մենք Facebook-ով չենք կարողանում online դուրս գալ, գրեք և մենք հետո այս ծառայությունը կմտնի, այս ձեր կոմենտները դուք չեք տեսնի, բայց հետո մենք տեսնում ենք, վերցնում ենք ու սկսում ենք աղոթել սրա համար, ո փառքես Տեր, նեյրո, ինչ անունը, նեյրոֆիբրոմատոզ մաշկային հիվանդություն, Աննա աննով քույրիկն է գրել, Տեր Հիսուսի աննով պապանձվիր հիվանդություն, պապանձվիր այդ մաշկային հիվանդություն, հրճակում է, դու բորոտներին բժշկող Աստված ես Տեր, հենց հիմա ես հիվանդությունից էլ կբժշկես մեր Աստված Տեր Հիսուս Քրիստոսի փառայով ու զորավոր աննով, օ հալելույա, օ հալելույա, ողջ փառքը քեզ հենց հիմա Տեր, թող Աննա քույրս այս հիվանդության մասին, որ գրել է, պապանձվի այդ հիվանդություն Հիսուսի անունով, զորաբ 38 տարեկան, շիզոֆրենիա, աղոթում ենք, եթե դիվերի հետ կապված Հիսուս Քրիստոսի անունով, ազատագրում եմ հրճակում Տերերի Տեր արքաների արքա Հիսուսի անունով, ո փառքես, խնդրում եմ աղոթեք իմ քույրիկ Սիրուշ Նիկողոսյանի համար 35 տարեկան, Նարինե Մկրտչյանի համար 35 տարեկան, ականջի լուրջ լսողության խնդիր, աշխատեք, աշխատեք այնպես գրեք, որ ավելի հասկանանք, բայց ինչ է չհասկանանք, մեր Տերը հասկանումը Հիսուսի անունով, փառքես այս անունները բոլորը պապանձվում են ոտքերի տակ, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, Շողոքրոջ ամուսնու համար ենք աղոթում, որ Հիսուսի զորավոր անունով, Հիսուսի զորավոր անունով կատարյալ բժշկվի, ապաշխարի ու դարձի գա, թողնի և թողնի, որ մի իմ քույրը եկեղեցի այցելի, Տեր Հիսուսի զորավոր անունով, Դավիթ եղբայրն է գրում, որ Լիլիթը բարձր ջերմության մեջ է, աղոթում եմ Լիլիթի համար Հիսուս Քրիստոսի անունով, խնդրում եմ Տեր Աստված, ոնց որ դու էիր աղոթում Պետրոսի զոհքանչի համար և տենդը թողնում էր, այդ տակությունը թողնում էր Տեր Հիսուսի անունով, հենց հիմա աղոթում եմ, որ քույրս հենց հիմա վերկենալու սկսի քայլել, օ, օ Տեր Աստված, օ Տեր իմ Աստված, խնդրում եմ աղոթեք ամուսնուս Արտուրի համար շիզոֆրենիա հիվանդության դեմ, 6 ամիս առաջ դիվարվել է, ո Տեր իմ Աստված, դու ամեն բան գիտես, ամեն բան գիտես Տեր, ամեն բան գիտես Տեր, ոնց է դռները բացվել դևերի համար և ոնց է ոնց են դևերը մտել, Տեր Հիսուսի անունով ազատագրում եմ հրճակում, սիրելիներ,
մեր բերանից դուրս եկած խոսքը ձեր հավատքով շատ հնարավոր է հենց հիմա բժշկություն ունենան։ Եթե հենց հիմա էլ չլինի, թող քնի, քնած ժամանակ կբժշկվի, ոնց կբժշկվի չգիտեմ, բայց Տերը զորավորը Տիրոջ ձեռքը չի կարճացել։ Օ հալելույա, հալելույա։ Օ Փարքես, Աննակույրես, որ ձեր մարմնի միջով դող անցել, Նարեկ Խաչատրյան 23 տարեկան քայլելու խնդիր ունի։ Օ Իսուսի զորավոր անունով, Նարեկ եղբայրս, վերկաց քայլիր, վերկաց քայլիր։ Հրճակում եմ ամեն ոտքերի մեջ բջիջները հենց հիմա թող վերականգնվեն։ Օ Տեր Աստված, Օ Տեր Աստված, Օ Տեր Աստված, Օ Տեր Աստված, Հիսուսի զորավոր անունով, Հիսուսի զորավոր անունով, Խաչիկու տարեկան մաշկային հիվանդություն, Տիրոջ զորավոր անունով, եղիրմաքրված, Լուսինեի բժշկության համար 3 չարորակ ուռուց կա, լեյկոզը սկսվել 37 տարեկան, պապանձվիր, կանգնիր, նահանջիր, հեռացիր, Հիսուսի զորավոր անունով։ Հրիպսիմե Հավատյան, աղոթեք աղջկաս համար, որ ես չգիտեմ ինչ հիվանդություն է, Հիսուսի անունով թող կատարյալ ձևով բժշկություն գա, հենց հիմա բժշկություն գա։ Ո Փարքես Տեր, Ո Փարքես, 59 տարեկան սրտու բժշկության համար, սրտի արա, թոքելում ջուր է ավակում, բժիշկները հույս չեն տվել։ Ո Տեր Աստված, բժիշկների բժիշկ, կամքը Տու կատարյալ զորություն է տենք հրճակում նրա համար, քույրս բժշկվի, Տիրոջ զորավոր անունով։ Անգելինայի համար 12 տարեկան հարձակում գիշերային վատ տեսիքներ, պապանձվեք, Տիրոջ զորավոր անունով։ Ո հալելույա, ողջ Փառքը քեզ, ողջ Փառքը քեզ։ Ո շնորհակալություն քույրեր, նաև օրհնության խոսքերի համար, 37 տարեկան Էդգարի համար ենք աղոթում, ոտքերի ցավեր եւ այլն, պապանձվեք, հետ քաշվեք Հիսուս Քրիստոսյանով։ Քրիստինե 41 տարեկան, աղոթում ենք, որ Տիրոջ զորավոր անունով խնդիրները բոլորը լուծվեն, Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Ո հարկայինի հետ կապված ինչ-որ խնդիրները, դոկումենտալ խնդիրները, փաստաթղթային, գերբնական զորություն, գերբնական զորություն ու օգնություն, 60 տարեկան Արթուր Մանասարյանի համար ենք աղոթում, Մարգարիտա քույր, դուք եկել եք գրել, Հիսուսի անունով, Ո Փարքես, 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 օրհնում ենք, Ո զորությունը գնում կտնում հենց հիմա, Ո անունը կարդում ենք Տերի իմաստից, Աննայի կոկորդի ցավի համար, 34 տարեկան, Հովիկի ամուսնության համար, Տեր Աստված, դու հետևում կանգնած ես բոլորիս, Տեր, դու մեր հովանավորն ես, Տեր, դու ուզում ես, որ մարդիկ ամուսնանան, ընտանիքներ կազմեն, օրհնված լինեն, Տերի իմաստված, կատարյալ քո կամքի անմատ ամուսնություն եմ հրճակում, Հիսուսի անունով, վրեժի ու իր ընկերոջ Սպարտակի համար ընկել են փորձության մեջ, Տեր Աստված ազատիր եւ թող, եթե ինչ-որ մեղքել են գործել նրանց ներվի, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Վարդի Տերի համար աղոթք շաքար ու տեսողության խանգարում աչկերում, Հիսուսի անունով աղոթում ենք, որ Տեր քու զորությամբ տեսնի, քու զորությամբ իմաստված, քու զորությամբ, 38 տարեկան Մեսրոպյան, Ո Տեր Աստված, կպիր ու բժշկիր իմաստված, Ո Հիսուսի անունով, Ո Հիսուսի անունով, Տեր, կպիր ու բժշկիր, Արտակի գլխուղեղի կիստոզի ոտքի ներվի վերականգնման համար, ինչ անուններ են, բոլորը Հիսուսի անունով բժշկված, Հիսուս Քրիստոսի անունով, Ո Փարքես, 12 տարի աղոթեք, շատ խնդրում եմ, որպեսզի 12 տարի անց մինամ այս երկրում, Շվեդիայում, Տիրոջ կատարյալ կամքն եմ հրճակում, Տիրոջ կատարյալ կամքը, Ո Հիսուսի անունով։ Խաչենի եղբայր, խնդրում եմ, Աստվածաշունչ շատ կարդացեք, եթե այդ մտքերը, որ գալիս ու կպնում են, ես հավատում եմ, Աստվածաշունչը սերոմի պես, այսինքն սիստեմայի պես միացրեք, սկսեք աղոթել, տեսեք ոնց է այդ ամենը մաքրում, սրբում, օրհնում ձեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Շատ եմ խնդրում, աղոթեք ինձ համար, անչափ շնորհակալ կլինեմ, Աննա Քույրես Վալասանյան, օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, թող հենց հիմա Տիրոջ զորությունը կպնի ձեզ, հալելույա, ես հավատում եմ Տիրոջ զորությանը։ Մարինե Բաղդասարյան, 60 տարեկան հազ կորոնավիրուսից հետո ինչ-որ օջախներ թոքերում, պապանձվեք, մաքրվեք թոքեր Հիսուս Քրիստոսի անունով, Տիրոջ զորավոր անունով։ Մեկը ինչ-որ նորից թղթերի հետ կապված, Ֆրանսիայում խնդրում է, Տաթևիկ քույրն է,
Հիսուսի անունով կատարյալ կանքն եմ Տիրոջ հրճակում։ Ինքը գիտի ամեն ինչ, այդ թոքերի հիվանդության հետ կապված երեխային ենք բերում քո առջև Տերիմ Աստված, օրհնիր Տեր, բարքես Տեր, այդ թղթերի հետ կապված խնդիրն է։ Սիրելիներ, մենք մարդ ենք, կարող ենք նույնիսկ սխալել, կարդանք, բայց մեր Աստված Աստված է։ Մեր Աստված այդ սաղ ձեր այդ գրած բաները, ձեր դեռ չգրած, չնայած գրել ենք հավատքի քայլը, բայց ինքը գիտի, մեր Տերը գիտի։ Օ, հալելույա, ողջ փառքը քեզ, ողջ փառքը քեզ, Տերիմ Աստված։ Իմ ստամոքսի հաճախակի այլոցների համար 13 տարի, շատերի երկար տարիներ տարապել են հիվանդություններից, Տիրոջ զորավոր անունով հրճակում եմ այդ բոլոր խնդիրները թող անցնի ձեր մեջից։ Օ, հալելույա, Թամարա քույր, խնդրում եմ աղոթեք զավակներիս ու կողակցիս ապաշխարության համար։ Ես ձեզ աղաչում եմ, իրանց չխեղդեք, որ եկեղեցի գան, իրանց չխեղդեք, պարզապես քաղցր աղոթ կարեք ու սպասեք, տեսեք Աստված ոնց է կպնում, ու ձեր վարքով ծառայեք, օրինակ ծառայեք, որ նրանք տեսնելով ձեզ փառավոր են Հիսուս Քրիստոսին։ Հալելույա, ո, փառքես Տեր, փառքես Տեր։ Ալեքսանդր 42 տարեկան ոտքերի ցավերի դեմ Հիսուսի անունով պապանձվի այդ ոտքերի ցավերը, խոնարհվե մեր Տեր Հիսուսի առաջ, ու Տեր Աստված, դու կբժշկես, իմ Աստված, խնդրում եմ, ողնաշարից ցավեր ունեմ և այդությունը աննս Աննա 56 տարեկան, Աննա քույրս Տիրոջ զորավոր անով, հենց հիմա Տիրոջ կրակն եմ Սուրբ Հոգու հրճակում, որպեսզի անցնի ձեր մարմնի մեջով Հիսուսի անունով և բժշկվի։ Խնդրում եմ Սասունի համար, որ ապաշխարի, Աշխեն քույրս, աղոթում եմ Սասունի համար ու խնդրում եմ, որ Տիրոջ զորությունը կպնի իրան։ Հալելույա, հալելույա։ Լիզայի փսորիազի համար ես հրճակում եմ, այդ հիվանդությունը չի պատկանում Լիզային, այլ ոնց դժողքից եկել է, տենց էլ դժողքը վերադառնա Հիսուսի անունով։ Հարությունյան Սեդա 22 տարեկան տեսողության հետ կապված խնդիր, Հարությունյան Այդա Կարենի 20 տարեկան նորից տեսողության խնդիր, Հիսուսի անունով ժառանգական անեծք հանդված է հենց հիմա Տիրոջ զորավոր անունով, և կսկսեն ձեր աչքերը այլ ավելի լավ տեսնել ու գնալով այլ ավելի կլավանան։ 30 տարեկան տղայի համար Արամ ուշ է սկսել խոսել, հիմա էլ լավ չի խոսում Հիսուսի անունով, Հիսուսի անունով, կապ չունի ինչ տարիքի է, եթե նույնիսկ բժիշկները ուշ չեն տալիս, հենց հիմա Հիսուսի անունով ասում եմ, որ կատարյալ բժշկություն, կատարյալ բժշկություն, հալելույա։ Արմինեի պապայի համար, Տեր բժշկի իրան Հիսուսի անունով շաքարային դիաբետից, օ, հալելույա, օ, հալելույա, օ, հալելույա։ 35 տարեկան Արայիկի ամուսնության համար աղոթում ենք ու օրհնում Հիսուս Քրիստոսի անունով, Տեր, դու կանգնիր, դու հովանավորիր, իմ Աստված։ Անայիտ քրոջ հայրիկին բժշկիր, Տեր, իմ Աստված։ Օ, ռապաշեքեթել անամասի աթալա քարամասեն դրա։ Խնդրում եմ աղոթել երեխաների համար Լուսաբեր քույր, օ, որ ապաշխարեն Հիսուսի անունով, անքնությունը քեզանից հեռանա և ողնաշարից վնասվածքը կատարելապես հեռանա քեզանից։ Գերբնական բժշկություն ենք հրճակում, Մարիամ 24 տարեկան ձախողումներից այդ անեծքները թող քանդվեն Հիսուսի անունով և հաջողությունը մտնի, Տիրոջ հաջողությունը, օ, հալելույա։ Հարս Սոֆիայի համար քնքուշ քրոջ աղոթում ենք, որ զոբը բժշկվի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հետ նահանջի ու անցնի, օ, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր։ Ստեղ ինքան աղոթքի խնդրանքներ են, եկեք ընդհանրական աղոթք էլ անենք ու կամաց-կամաց մոտենանք վերջաբանին Հայր Հիսուս Քրիստոսի անունով կատարելապես, ու հետո մենք ասեմ, սա հաթաթ կարդալու ենք, բոլորը կարդալու ենք և բոլորի համար հաթաթ աղոթելու ենք Հայր Հիսուս Քրիստոսի անունով, Տեր Հիսուսի անունով, դու գիտես այդ բոլոր խնդիրները, Ռուդիկի համար, որ չարից հարձակումի տակ է, երկու զավակները, մեկի 19 տարեկան, 17 տարեկան տղաները բժշկվեն Հիսուսի անունով, ազատագրվեն սատանայի հարձակումներից, Գոհար քրոջ համար Հիսուս Քրիստոսի անունով Ալեքսանյանի 47 տարեկան, որ Աստված բալիկ պարգևի, Տեր Աստված, քո համար անհնարին ոչինչ չկա, քո ես համար անհնարին ոչինչ չկա, ո, փառքես Տեր, իմ Աստված, մենք նաև աղոթում ենք մեր զինվորների, սահմանների համար ու Հայաստանի ներքին իրավիճակի համար, աղոթում ենք ու լուծում ենք հրճակում գերբնական լուծում Տիրոջ զորավոր անունով, Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ո, ամբողջ փառք պատիվը քեզ Տեր, իմ Աստված։ Հալելույա, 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 ո, հալելույա, հալելույա։ Ու այսօր մի քույրիկ ինձ գրեց, որ
փոքր երեխայ է քաղցկեղեն հայտնաբերել, հետո պարզվել է, որ չարորակ է, Հիսուսի անունով եկեք աղոթենք, Տեր իմ Աստված, աղոթում ենք մեկ էլ փոքր քուրիկի համար, խնդրում ենք Տեր, զոր ձեռքերով այդ միջամտության Տեր իմ Աստված լինի բժշկված Տեր, ու միացնում ենք բոլորիս կարիքները, ովքեր որ հենց հիմա գրում են մեր եղբայրներն ու քույրերը, սատանայի կողմից հարստարված մարդիկ, Հիսուս դու եկար, որ բժշկես, ու դու նույն ես երեկ այսօր եմ հավիտյան ու դու բժշկում ես, բժշկում էիր ու շարունակում ես բժշկել, օգնել, հասնել, Տեր Աստված, փառքես, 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 մեր Աստված, երկնային Տեր, Հիսուսի սքանչելի անունով։ Եվ մահվան շուկի ձորի մեջ ընկնեմ ես, չարեն չէ վախենա, վասեն ինձ հետ ես, թե եվ նրան չարի ազդեցության տակ են ենք աս տարբեր հիվանդություններ, տարբեր խնդիրներ, հիմա որ գրում են Տեր Հիսուսի զորավոր անունով, այստեղ Տեր ոչ մեկ չի մնա անպատասխան, դու ասնող օգնող զորավոր Աստված ես Տեր, իրան անու պարքի համար ասիս կպահե, պարք ես իմ Աստված, կո անվան պարքի համար դու ինձ կպահես, դու իմ եղբայրներին ու քույրերին կպահես Տեր, օ հալելույա, սիրելի եղբայրներ ու քույրեր, կամաց կամաց մոտեցավ մեր ծառայության ժամը, ասեմ այնքան դժվար է, ու պատկերացրեք, որ սա հեշտ ծառայություն է, Լիբանանում հոսանք չի լինելը, ինտերնետի վատ լինելը ու տարբեր տեսակ հարցակումներ, բայց ես հավատում եմ, որ դուք օրհնված եք լինում, դուք էլ մեր համար աղոթ եք, դուք էլ մի մտածեք մենակ վերցնելու մասին, այլ մտածեք տալու մասին նաև, ձեր ծնկները ծրեք, աղոթք բարձրացեք մեր համար, որովհետև ստեղ խառը վիճակա, նորից գումարի հետ կապված խնդիրներ, նորից բանկերի հետ կապված եւ այլ եւ այլն, այդ խնդիրները դեռ շարունակվում են, այսօր մոտավորապես 3000 միավորով ստեղի գումարը նորից էժանացավ, այսինքն դոլարը թանկացավ, կարելի ասել, ու տնտեսության հետ կապված է, լուրջ-լուրջ բաներ են, ստեղ ընտրությունները հիմա տեղի ունենում, ընտրությունները անցան, մարդիկ հույսները կապում են ընտրությունների հետ, բայց եվ մենք հավատում ենք, որ մեր ընտրությունը Հիսուս Քրիստոսն է, մենք տիրոջն ենք պատկանում Տեր Հիսուսի զորավոր անունով, նաև խնդրում ենք, որ մեր ընտանիքի համար աղոթեք, հովական ընտանիքի համար աղոթեք, որովհետև ինչքան էլ մենք զորավոր լինենք հավատքի մեջ, գիտեք, մենք կարիք ունենք նաև այդ բարեխոսության, ու եթե դու բարեխոսես, ես շատ շնորհակալ կլինեմ քեզանից, և հունիս 21-ին մենք արդեն ընտանիքով Հայաստան ենք գալու ու մենք կոնֆերանսներ ենք ունենալու ամսի 23-ից 25-ը, հրավիրում ենք ձեզ, ովքեր որ կարող են եկեք, մասնակցեք այդ կոնֆերանսներից, քարոզիչներից մեկը ես եմ լինելու, այնպես որ սրտանց հրավիրում եմ քեզ Հիսուս Քրիստոսի անունով, երբ իր օրհնված տիրոջ ներկայությունը թող լինի քո կյանքում անպակաս, որ դու վայելես իրեն, ինքն էլ քեզ վայելի, բոլորից սիրում եմ, գրկում եմ, աղոթում եմ ձեր համար և օրհնում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, և աղոթում եմ, որ դուք սրտանց ասում եք ամեն, փառքես Տեր, ամեն։ Hallelujah.